Հիշեցնում եմ, սա ուղիղ տեսակապ է մեր հայրենակիցների համար եւ մեր հայրենակիցների հետ աշխարհի տարբեր հատվածներում։ Այս ֆորմատով ես հնարավորություն եմ տալիս լսարանի յուրաքանչյուր մասնակցիով ցանկությունն իր կարծիքը արտահայտել տարբեր թեմաների շուրջ, միանալ ուղիղ միացմամբ Telegram-ին եւ արտահայտել իր կարծիքը, քննարկում ծավալել այսօր մենք նմանօրինակ քննարկում եւ ունենալու ենք դիալոգի տեսքով եւ հույս ունեմ, որ մի քանի հայրենակից միաժամանակ կմիանա եւ մենք հնարավորություն կունենանք դիալոգի ձատ նաեւ որոշակի բանավեճ ծավալել։ Մինչև հիմնական եթերին անցնելը թարմացնեմ տեղեկատվությունը, այսօր ամենաիրադարձային տեղեկատվությունը այն էր, որ Երևան ժամանեց Գերմանիայի արտգործնախարար Շաննելինա Բերբոկը։ Անվտանգության հարցերում կարող ենք օգնել, աջակցել եւ համագործակցել Հայաստանի հետ եւ մենք այդ մասին ինտենսիվ մտքեր ենք փոխանակել, որպեսզի դիմակայուն եւ ամուր ժողովրդավարություն հաստատվի Հայաստանում եւ Հայաստանի Հանրապետությունը կարողանա պաշտպանել իր անվտանգությունը, ասել է Աննելինա Բերբոկը Արադ Միրզոյանի հետ հանդիպման շրջանակներում, ավիշու դրա ավարտին տեղի ունեցած ասուլիսի ժամանակ։ Նա նաեւ հավելել է, որ հավելյալ 9.3 միլիոն եվրո կտրամադրվի Հայաստանին այս մարտահրավերները հաղթահարելու համար։ Ներողություն եմ խնդրում, բացի սա, անդրադարձ է կատարվել նաև խաղաղության օրակարգին, կախվածությանը Ռուսաստանի Դաշնությունից, եւս մի շատ ուշագրավ հայտարարություն, որ արել է Աննելինա Բերբոկը, ասում է. «Մենք նույնպես զգում ենք, թե ինչքան ենք կախված Ռուսաստանի Դաշնությունից եւ Հայաստանի դեպքում էլ գիտենք, թե ինչ կախվածություններ կան, բայց մեկ օրում դա չի փոխվելու»։ Ասել է, թե Գերմանիայի իշխանությունները եւս հասկանում են, որ Հայաստանի Հանրապետության կախվածությունը Ռուսաստանի Դաշնության էներգակիներից կլինի, որովե այլ ռեսուրսից կլինի, իրապես շատ լուրջ է, հետեւապես Հայաստանի Հանրապետությունը պետք է որոշակի ժամանակ թոթափելու են բոլոր ծանրաբեռնվածությունները, որ առաջացել են Ռուսաստանի Դաշնության կախվածությունից, եւ նրանք ընկալում են, որ Հայաստանը միանգամից չի կարող արտաքին քաղաքական վեկտորի փոփոխություն իրականացնել, եւ սրան մասին բարձրաձայնում են Երևանում։ Արադ Միրզոյանն էլ այս բրիֆինգի շրջանակներում ասել է, որ մենք մի քանի առումով եւ քաղաքականապես եւ անվտանգային տեսանք, որ անվտանգային մեխանիզմները, որ նախատեսել էր Հայաստանի Հանրապետությունը, իրականում արդյունավետ դուրս չեկան, այնպես որ Հայաստանի Հանրապետությունը շահագրգռված է խորացնել իր կապերը Եվրամիության, նրա անդամ երկրների, Գերմանիայի հետ։ Ասել, որ այսօր Աննելինա Բերբոկի, այն է Գերմանիայի արտգործնախարարի Հայաստան ժամանման շրջանակներում ինչ որ դարակազմիկ հայտարարություններ են արվել, սուտ կլինի։ Ասել է, թե որևէ այնպիսի հայտարարություն չի արվել, որ մեր կյանքում լուրջ նորություն եւ լուրջ նորամուծություն կբերի։ Բերբոկը ահագին զուսպ է եղել համեմատմակ ամտանգության խորհրդի նիստի ժամանակ ունեցած իր ելույթի, հիշում եք, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտության մասով մակ ամտանգության խորհրդի նիստի շրջանակներում մակի ամտանգության խորհրդում էին գտնվում Աննելինա Բերբոկը և Ժոզեփ Բորելը, որոնք առանձին ելույթներ ունեցան, սակայն այսօր Երևանում ինքան համեմատ ավելի դիվանագիտական կեցվածքուն էր և ավելի զուսպ էր, ենթադրում եմ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ Բերբոկը դեռևս պիտի մեկներ Բաքու և հանդիպեր այդ թվում նաև Իլհամ Ալիևի և Ջեյհուն Բայրամովի հետ։ Այսօր արդեն քիչ առաջ հայտնի դարձավ, որ Նիկոլ Փաշինյանն է ընդունել Գերմանիայի արտգործնախարար Շաննելինա Բերբոկի գլխավորած պատվիրակությունը շեշտվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանցլերի եւ ԵԽ նախագահի հայտարարության մեջ տեղ գտած սկզբունքների կարևորությունը, իսկ այս սկզբունքները, հիշեցնեմ, պարզապես վերաբերում են տարածքային ամբողջականությանը, փոխադարձ ճանաչման, դեմարկացիային եւ դելիմիտացիային եւ խաղաղության պայմանագրին։ Գրանադայում, հիշում եք, պիտի տեղի ունենար շնգակողմ հանդիպում, տեղի չունեցավ, տեղի ունեցավ քարակողմ հանդիպում, բայց ամեն դեպքում կողմերը որոշում կայացրեցին, որ իրենք գնալու են այս հայտարարության ընդունման ճանապարհով, այդ թվում նաեւ առանց Իլհամ Ալիևի։ Սրանք էին հիմնական թարմարությունները։ Ես ենթադրում եմ, որ վաղը մենք կունենանք ավելի թարմացված իրավիճակ եւ արդեն Բաքվում տեղի ունեցած հանդիպումներից հետո հնարավորություն կունենանք ավելի ամբողջական պատկերացում կազմել, թե ինչ տեսակ պայմանավորվածություններ են ձեռք բերվել պաշտոնական Բեռլինի եւ պաշտոնական Բաքվի միջև, այդ թվում նաեւ արևմտյան հարթակներում հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացը շարունակելու մասով։ Իսկ հիմա գանք ամենակարևորին, խնդրո առարկա ուղիղ տեսակապին հայրենակիցների եւ Telegram-ի հանրույթի միջև։ Այս պահին կան հիմնական հարցեր, որոնք առաջ են քաշված հայրենակիցների կողմից։ Ես հիշեցնում եմ Telegram-ալիքում վերջին հրապարակման տակ
դրված է հնարավորություն առաջարկել հարցերը թեմաները քննարկման համար, Արենը առաջարկել է հայրենադարձության թեման քննարկել, հայրենադարձության թեման եւ կրթությունը առաջարկել է քննարկել Ալեքսը, աշխարհակայական իրավիճակն ու Հայաստանի նշանակությունը ազգային արժեհամակարգը առաջարկել է Հուսով Անոյանը քննարկել, ինչպես կարող է օգնել Հայաստանը հայրենադարձությանը կրկին մեր բաժանորդներից մեկն է, ուրեմն առաջարկել քննարկել մեծ այն մարտիկ ովքեր առաջարկել են քննարկման թեմաները կարող են հիմա փորձ կատարել միանալ այսպես առաջին թեման հայրենադարձության թեման է Ալեքս ջան ես ձեզ միացրել եմ կցանկանայի որպեսզի խոսեիք նաև պարզ լիներ հարցը կա պետք կապված խնդիր ունենք թե ոչ ողջույն ողջույն ֆանտաստիկ խնդիրը լուծվեց փառք աստծո ողջույն ողջույն Ալեքս ջան ես որքանով հասկացա հայրենադարձության եւ կրթության հարցը դուք եք բարձրացրել եթե ճիշտ եմ ուղեկից, եթե սխալ եմ ուղեկից, հիմնական թեմաները, որոնք հետաքրում են առավել եւս վերջին սթրիմից հետո, հենց սրանք էին՝ հայրենադարձություն, կրթություն, ինչ է կարծում, ինչ անելիք էստեղ ունի Հայաստանի Հանրապետություն։ Նախ, եթե հնարավոր է մեզ ասեք, արտերկրից եք մեզ միացել թե Հայաստանի Հանրապետությունից եւ որքանով է այս հարցը կարեւոր առհասարակ։ Այո, ողջունում եմ Դավիթ ձեզ, ողջունում եմ հարթակին, մեզ լսողներին բոլորին, միացել եմ ձեզ Մոսկվայից։ Միչայլոց, խնդրում եմ մի բան ստեղուենք, ես Արթուրն եմ, Ալեքսի պապան։ Ուղղակի Ալեքսի։ Ալեքսի Telegram ալիքով եք միացել, հասկացա, հասկացա։ Այո, Սաբշենին ուղարկեցի Ալեքսի Telegram կանալով, ինչ պետք է անի Հայաստանը հայրենադարձության համար։ Մեզ մոտ հիմա ներկայությամբ Մոսկվայում, եթե սուրճ չլինի, ասել եմ մոտ միլիոնից ավել հայ ազգի ներկայացուցիչներ անելիք չունեն այստեղ։ Որ առումով անելիք չունեն։ Նրանք ավելի լավ կարող են ապրել եւ ավելի շատ օգուտ կարող են տալ Հայաստանին, Հայաստանում ապրելու։ Աշխատանք չունեն, ցանկություն չունեն աշխատելու, եւ ի՞նչն է դեպքում պահում մարդկանց Ռուսաստանի Դաշնությունում, եթե ձեզ անելիք չունեն։ Նրանք, այսպես ասած, հարաբերական իմաստով ասած, նրանք գտնվում են ճահճի մեջ։ Չեն կարողանում կտրվել եւ հետ վերադառնալ Հայաստան։ Չեն պատկերացնում, ինչով կարելի է զբաղվել Հայաստանում։ Վերցրած այն հասարակ շինարարներից, որոնք այստեղ զբաղվում են շինարարությամբ, միևնույն դեպքում նրանք չեն պատկերացնում, որ գնան Հայաստան, կստացվի իրանց մոտ կյանքը, որովհետև նրանք ապրում են այստեղ արդեն 15-ից 20 տարի, այդ մարդկանց մասին է խոսքը։ Ուզում եմ հասկանալ, ինչի չեն կտրվում, մշակույթի չեն կտրվում, Ռուսաստանի Դաշնության իշխանությունների չեն կտրվում, ֆինանսական ռեսուրսների չեն կտրվում, ինչի չեն կտրվում ձեր նշած Ռուսաստանի Դաշնության մի միլիոն, առնվազն մի միլիոն հայերը։ Հարմարավետ կյանքից ի վերջո ինչի չեն կտրվում։ Ես չէի ասի, որ նրանց կյանքը այստեղ հարմարավետ է, որովհետև ամեն ամսվա վերջին այն մարդիկ, որոնք ապրում են վարձով, նրանք միշտ նրանց մոտ խնդիրներ կան, ֆինանսական առումով խնդիրներ կան։ Ես շատերին եմ համոզում, բացատրում, որ դու այսօրվա քո կարգավիճակով տեղափոխվես Հայաստան, ավելի որակով կյանքով կապրես, քան ապրում ես այստեղ։ Ես ինքս հիմա արդեն մոտ 2-3 տարի է պլանավորում եմ, որ տեղափոխվեմ Հայաստան իմ ընտանիքով հանդերձ։ Իհարկե ունեմ։ Իսկ ի՞նչ է դեզ համար կարևոր էստեղ։ Ինչը պիտի ինչու՞ պիտի վստահ լինեք այդ հայրենադարձությունը իրականացնելու համար, Արթուր ջան։ Իշխանության նկատմամբ վստահությունը, աշխատանքի մասով խնդիրները, կեցության մասով հարցերը, որոնք են առանցքային բաները, որոնք ձեզ անհանգստացնում են Հայաստան գալու ճանապարհին։ Ես կուզենամ, որ ապրեմ այնպիսի երկրում, որտեղ լինի երկիր լինի օրինակապաշտ։ Օրենքի սահմաններում մարդու իրավունքը լինի պաշտպանված առաջին հերթին։ Եվ իհարկե Հայաստանում ես գրել եի, չէ՞, հայրենադարձություն եւ կրթություն։ Մեր պրոբլեմը, չգիտեմ, ինչքանով կոպիտ կհնչի, շատ կներ եք արտահայտության համար, մեր որոշ մասսայի մոտ, չէ՞, անկիրթ լինելն է։ Դա մեր ցավալի, դա մեր ամենամեծ պրոբլեմն է։ Պետք է կրթենք կյանքը։ Հայաստանում պետք է ժողովուրդը կրթվի,
մենք չենք կրթվել 30 տարի։ Ես Հայաստանում թերի եմ թողեին բարձրագույն կրթությունը։ Տեղափոխվել եմ Մոսկվա 20 տարի առաջ։ Հիմա փորձում եմ ամեն ձև տեղափոխվեմ Հայաստան, կապեր եմ հաստատում իմ մտերիմների հետ, որպեսզի ինչ-որ մի հատ բան ձեռնարկեմ այդտեղ և տեղափոխվեմ, բայց ցավոք սրտի երկու մեծ տաներս կատեգորիացիսկի չեն ուզում տեղափոխվել Հայաստան, չեն պատկերացնում, այդ ցավը դրանում է։ Բայց շատ ընտանիքներ այսօր իրոք պետք է և շատ է պետք ոչ միայն իրանց, այլ նաև Հայաստանի Հանրապետությանը, որ իրենք տեղափոխվեն Հայաստանի Հանրապետություն։ Պետության իմ կարծիքով պետության առաջին հարցը դա ժողովուրդն է։ Միանշանակ Արթուր ջան, ձեզ հետ համաձայն եմ, ամբողջությամբ ընկալում եմ բոլոր մտավախությունները։ Եթե դեմ չեք, մենք արդեն հնարավորություն տանք մեր մյուս հայրենակիցներին միանալ։ Ձեզ անչափ շնորհակալ եմ, որ հնարավորություն տվեցիք ձեր կարծիքը լսելու, նաև հասկանալու, թե ինչ պատկերացումներ ունեք առկա խնդիրների մասով, և ձեր խոսքի վրա անչափ կրկին շնորհակալ եմ, ձեր խոսքի վրա ես որոշակի մեկնաբանություն անեմ։ Այո, մենք իրապես կրթության հետ կապված լրջագույն խնդիրներ ունենք, բարեկամներ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ կրթությունը տարիներ շարունակ հիմնվել է պարզապես խորհրդային որոշակի ստանդարտների վրա, որոնք այդպես էլ տարիների ընթացքում չեն փոփոխվել, և այո, մենք ահագին հետ ենք ընկել, բայց վստահ եմ, որ ինձ հավատում եք, երբ ես ինչ-որ բան եմ ասում, գոնե թե նույն Ավստրիայում, օրինակ ես ունեմ հայրենակիցներ, որոնք բողոքում են ավստրիական կրթական մակարդակից և ցենզից, և շատ դեպքերում, երբ որ հարազատներս գալիս են Հայաստան, նրանք, որոնք բնակվում են այնտեղ, բողոքում են հենց ավստրիական կրթությունից, ասելով, որ Ավստրիայում մստեղության կրթություն չկա, և այն կրթությունը, որ հիմա առկա է Հայաստանի Հանրապետությունում, անհամեմատ ավելի լավ մակարդակ ունի, քան Ավստրիայում։ Սա մենք կրկին գալիս հանգում ենք նրան, որ մենք ինքներս մեր նկատմամբ անչափ քննադատորեն ենք վերաբերվում, որքան էլ խորհրդային ինստիտուտների վրա հիմնված լիներ, գոնե թե հայկական հանրակրթական համակարգը, միևնույն է, փաստորեն ես չեմ ասում, մարդիկ են ասում, ովքեր բնակվում են արտերկրում, հա, պնդում են, որ հայկական կրթությունը շարունակում է մնալ ավելի ռացիոնալ, ավելի որակյալ, քան նույն ավստրիական կրթություն։ Իսկ Ավստրիան համարվում է ամենաբարձր կենսամակարդակ ունեցող երկրներից մեկը Եվրոպայում, հետևաբար ինձ համար տարակուսելի է, առնվազն պիտի գնանք այդ դպրոցներում սովորենք, հետո գանք հայկական դպրոցներում սովորենք, որպեսզի տարբերությունը զգանք։ Սա դպրոցների մասով։ Համալսարանների մասով վստահաբար դրսում անհամեմատ ավելի բարձր որակ կրթություն են տալիս, որովհետև մի այսպիսի պատմություն կիսվեմ իմ մասով ևս։ Երբ ես մագիստրատուրան ավարտեցի, այն համալսարանում, որտեղ սովորում էի, մի բարձրաստիճան, այդվում նաև պաշտոնյա դասախոս համալսարանում, ինձ առաջարկեց մնալ և դասախոսել համալսարանում, դե որովհետև ես մագիստրատուրան ավարտել էի, կարող էի միանգամից ասպիրանտուրա ընտրվել, ըստ այդմ արդեն որոշակի դասախոսական գործունեություն ծավալել, բայց այդ ժամանակ ես 22-23 տարեկան էի, երբ ինձ ասում էին, դե դու կարող ես նաև դասախոսել, ինքս ինձ հայլու մեջ նայում էի, ասում էի, դու 22-23 տարեկան տղա, ինչ ես քո կյանքում հասցրել սովորել, որ դասախոսություն կարծես։ Հետո ես հասկացա, որ դասախոսական ռեսուրսի խնդիր կա մեր համալսարաններում, և անգամ 22-23 տարեկան տղային են կանչում դասախոսելու համալսարանում, խոստանալով, որ հետո ավելի լավ կլինի, դու ավելի առաջ կգնաս, և այլն, և այլն, բայց ոչ ես էի դրան պատրաստ, ոչ էլ, կարող էի իհարկե անջատվել ու ասել, այո, իհարկե ես ուզում եմ դասախոսական գործունեությամբ զբաղվել, և հետագայում գլուխս գովեի, ասեի, ես համալսարանում դասախոսություն եմ անում, բայց փաստը մնում է փաստ, որ հենց այդ նույն առաջարկները, նմանօրինակ առաջարկները, ինչպիսին ինձ է հնչել, հնչել է բազմաթիվ այլ ուսանողների, որոնք մնացել են մագիստրատուրայից հետո ասպիրանտուրա և սկսել են դասախոսել, վստահաբար ոչ այնպիսի բազա ունենալով, որը լավ կլիներ ունենային դասավանդելու համար։ Այո, կրթության մասով լրջագույն խնդիր կա, բայց հենց մեծ հարց են ունի Ռուսաստանի դաշնության կրթությունը, այդվում հանրակրթական ոլորտով, այնպիսին, ինչպիսին օրինակ Հայաստանում։ Վստահ եմ, որ համալսարանական կրթության տեսանկյունից անհամեմատ ավելի լավ է, բայց հանրակրթության տեսանկյունից լրջագույն կասկածներ ունեմ այս մասով։ Այստեղ է գտնում նաև Հակոբը, հետ մենք հնարավորություն Հակոբ Արամայիսին, մենք նրա հետ հնարավորություն չունեցանք անձամբ զրուցելու, այստեղ կարծում եմ կրթության և հայրենադարձության մասով Հակոբը մեզ ասելիք ունենա, ես ձայները անտամ, Հակոբ ջան, ողջույն, քո բարձրախոսը եթե միացնես, քո կարծիքը ևս կլսենք, թե ինչ ես կարծում ուրեմ կրթության և հայրենադարձության թեմայի շուրջ, պարզապես պիտի բարձրախոսը միացնես, բարեկամս։ Շնորհակալություն Դավիթյան, ողջույն Հակոբ ջան, հետևում բարվում ձեզ Չեխիայից, Եվրոպայից։ Ես ինքս պատգամավորի օգնական եմ, խորհրդական Չեխիայի պարլամենտի,
Եվ կարող եմ ասել հետևել, առաջի հերթին ինչ է նշանակում հայրենադարձություն կամ հայրենիքը վերադառնալու մեր նպատակը։ Առաջի հերթին ես ինքս գտնվելով 33 տարի Եվրոպայում, ունեմ 3 հայրենիք եւ ունեմ հնարավորություն ասել թե կրթության մասին, թե երեխաների մասին։ Առաջի հերթին մենք պետք է հասկանանք, մենք Հայաստանում ինչ ենք ուզում։ Այ ժողովուրդը ապրող Հայաստանում պետք է հասկանա ինչ է ուզում։ Նախ եւ առաջ պետք է նաեւ որպեսի այդ կանոնակարգը լինի, կանոնից վախը լինի, կանոնի հարգանք լինի, պետք է մարդիկ ուղղակի քաղաքական մի քիչ կրթություն կամ քաղաքապես կրթվեն։ Կանոնից եթե ստացել են իրավունք խոսելու, դա չի նշանակում, որ ունեն ամեն մի բանի իրավունքը։ Ասենք, եթե ուզում եմ որևէ բան փոխել, ապա պետք է հասկանամ, ինչ իրավունք ես քաղաքացի ունեմ կոնստիտուցիայով եւ ինչ եմ ուզում փոխեմ։ Դենս դուրս տասը դից ախպեր ես կարա, բայց դա շատ սուտ է եւ սիրուն չի։ Դրա համար մենք Հայաստանում ժողովրդին առաջի հերթին սովորեցնենք քաղաքական կրթության, то есть հասկանա քաղաքականությունից, նոր հաջորդ բանը։ Իսկ ինչ մնա կրթությունը։ Տեսեք, երեք աղջիկեր կսել, իրանք ստեղ են ծնվել, ստեղ մեծացել, մեծս արդեն 22 տարեկան է եւ հավաքանու անդամ առաջի հայը, որը որ Չեխիայում ընտրվել է բարձր աստիճան ընտրություններով, մեր քաղաքի հավաքանու անդամ։ Եվ ինքը ներկայությամբ գնում է իրավաբանական ինստիտուտ։ Ու կարող եմ ասել մի հատ բան։ Այո, ստեղի ինստիտուտները, հա, բարձրագույն կրթությունը շատ բարձր մակարդակի է։ Դպրոցների մակարդակը, ոնց որ մեր դուք ասեցիք, որ Ավստրիայում թույլ է, նույնն է Եվրոպայում։ Եվրոպայում բոլորը, այսինքն ճիշտ եմ հասկանում, շատ ներողություն Հակոբ ջան, հանրակրթության որակը ցածր է, բայց արդեն համալսարանական կրթության որակը անհամեմատ ավելի բարձր, ճիշտ եմ ընկալում։ Այսինքն ես ճիշտ եի հասկացել իսկ ուղղանալ։ Այո։ Եթե վերցնենք մաթեմատիկան, լեզուները եւ այլ, ապա մաթեմատիկայի Հայաստանի դասընթացները, ասենք թե արդեն 5-րդ, 6-րդ, 7-րդ դասարաններինը մեր մոտ կարելի համեմատել, ասենք Հայաստանի 5-րդ, 6-րդ դասարանցու դասընթացը կարող է համեմատել ստեղի 8-րդ դասարանի դասընթացներին։ Թույլ ենք այդ մասով, բայց եթե անցնում ենք, ասենք հիմնական առաջից մինչև 8-րդ դասարանը, դպրոցը վերադառնում ենք կամ գիմնազիում կամ տեխնիկում, գիմնազիայում արդեն սկսում է, այն որ ասում է ճգնաժան աշխատանքը, հա, ճգնաժան աշխատանքը, եւ այնտեղ մենք արդեն սկսում ենք երեխաներին պատրաստել բարձրագույնին, հա։ Այսինքն հիմնական փուլը իրականում հանրակրթական դպրոցի գիմնազիումն է, որի շրջանակում այդ 0 կուրսն է, 0 կուրսն է, դրանից հետո արդեն գնում է համալսարանական կրթությանը նախապատրաստվել։ Այսինքն գիմնազիումում նախապատրաստում են համալսարանական կրթությանը։ Այո, դուք ճիշտ եք։ Եվ հետաքրքիրն է նա, որ կա մուծովի եւ անվճար պետական, ասենք, բարձրագույն համակարգներ, հա, բարձրագույն դպրոցները։ Երկուսն էլ տալիս են համարյա թե նույն որակի ուսում։ Հա։ Եվ երկուսն էլ ունեն բարձր մակարդակ։ Երկուսի այդ դիպլոմները, հա, այդ ճանաչվում են ամբողջ աշխարհով։ Հայաստանից շատ երիտասարդներ գալիս են մեր մոտ Չեխիայում սովորելու բարձրագույնի համար։ Եվ ես ուրախ եմ, որ ասենք մեկ-մեկ մեր դեսպանը կազմակերպում է հանդիպումներ հայրենակիցների հետ այս կամ այն բարձրագույն դպրոցներում։ Ես ուրախ եմ, որ դա ինտենսիվ նկատում ենք, էլ այդ ինտենսիվությունը, որ հայերը ուզում են ուսում ստանալ Եվրոպայում, ուսում ունենալ որակյալ ուսում։ Հակոբ ջան, քանի որ դեռևս բազմաթիվ հայրենակիցների հետ պիտի զրուցենք, մենք միմյանց հետ նաև երկողմ կապի մեջ կլինենք, այդվում նաև եթերից հետո։ Ես անչափ շնորհակալ եմ, որ միացար ես կարևոր տեղեկատվությունը մեզ փոխանցելու համար, ինչու, որովհետև ես գիմնազիումի մասով էլ իրականում մոտեցումը շատ տարբեր է։ Իմ հայրենակիցներից ոմանք ասում են, որ գիմնազիումի պարագայում, գիմնազիումը մեծամասամբ նախատեսում են հենց ներսի լսարանի համար, այսինքն ազգային բնակչության համար, եթե դա Ավստրիայում է, Ավստրիա
գերմանացիների համար, եթե դա, չգիտեմ, Գերմանիայում է գերմանացիների համար, այսինքն որոշակի խտրականություն կա, բայց սա էլ նորմալ է այդ երկրների ազգային քաղաքականությունն է, կարծում եմ, եւ ես երկրի ուրեմն ղեկավարությունն էլ իր ազգային կրթական, իր ժողովրդի կրթական ցենզը բարձր պահելու նպատակով է առաջին հերթին առաջնահերթությունը տալիս հենց ազգային, ուրեմն ազգային պատկանելիությանը։ Այո, սա որոշակի ռասիստական վերաբերմունք է, բայց չմոռանանք, թե ռասիզմը որտեղից է առաջ եկել առհասարակ աշխարհում։ Կրթությունը անչափ կարևոր է, առանցքային նշանակություն ունի, բայց արտերկրի կրթությունը ինձ շատ քիչ է հետաքրքրում, ինձ հետաքրքրում է Հայաստանի Հանրապետության կրթությունը եւ մեր կրթական մակարդակը, ցավալիորեն ինքս սեփական փորձից ելնելով կարող եմ ասել, քիչ 2 օր առաջ էին քննարկում ընկերներից մեկի հետ, որը Լոնդոնում դասավանդում է համալսարաններից մեկում, ես իրավունք չունեմ օրինակ դպրոցում իմ ուսուցչի հետ, պատմության ուսուցչի հետ բանավեճի մեջ մտնել, օրինակ տալ հարցեր, որոնք ինձ կարող են հետաքրքրել, կամ եթե որ խոսում էինք Սարդարապատի մասին, Սարդարապատի ճակատամարտի մասին, ես իրավունք չունեի խոշոր հաշվով ասելու։ Իսկ ինչու մենք եկանք հասանք այն վիճակին, որ մենք պիտի արդեն Սարդարապատում ճարտարապատ, ուրեմն ճակատամարտի բռնվեինք ճշտամու հետ, որպեսզի հայրենիքի վերջին մի կտորը պաշտպանենք, հա։ Այսինքն կար դոգմատիկ ճշմարտություն, որ դրված էր գրքի մեջ, եւ խնդիրն այն էր, որ դու պարզապես սովորես անգիր անես, թե ինչու ես դու Սարդարապատում կռվել, կամ ինչու է տեղի ունեցել ավարայի ճակատամարտը, կամ ինչու մենք քրիստոնեությունը փոխեցինք քրիստոնեությամբ։ Զանագրված փաստ է, դու պարզապես պիտի սովորես։ Հնարավորություն չէր տրվում ամեն դեպքում այն տարիներին, որ ես սովորել եմ, քննարկել, թե ինչու այդպես եղավ։ Գուցե ուսուցիչներն էլ պատրաստ չէին դրան, որովհետև խորհրդային կրթությունը ինչ էր ասում, ասում էր, սա փաստ է, արձանագրված աքսիոմատիկ ճշմարտություն, պիտի վերցնես եւ անցնես առաջ, դու իրավունք չունես հավելյալ հարցեր տալու։ Գրքի մեջ գրված է այդպես, պետությունը որոշել է, որ Սարդարապատը ճակատամարտը հերոսական եւ դու այդպեսին պիտի իրեն անցնես, դու պիտի դա այդպես անցնես, դու իրավունք չունես ասելու։ Իսկ ինչու, լավ ինչու մենք հասանք այն օրվան, որ խնդիրը հայ եկավ հասավ Երևան կամ Սարդարապատ։ Ինչու Հայաստանի Հանրապետությունից մնաց 10,000 քառակուսի կիլոմետր, մինչդեռ մենք խոսում ենք պատմական 300,000 քառակուսի կիլոմետր Հայաստանի մասին։ Նման բաներ հայ ուսուցիչները պարզապես քննարկման դիսկուրսի մակարդակով երբեք չան իրականացնել։ Ես եւ սա իմ համար ցավալի եղել, որտեվ ես քրիտիկական մտածելակերպը, հա, քրիտիկական մոտեցումը հարցերին պիտի ձևավորվի հենց դպրոցական տարիքից։ Իսկ մենք արդեն 20-25 տարեկանում ունենք երիտասարդներ, որոնք բացարձակապես քրիտիկական մտածելակերպ չունեն։ Շատ դեպքերում վերլուծելու կարողություն եւ ունակություն էլ չունեն, եւ երբ մտնում են կյանք, դեռևս պարզել չեն հասկանում, թե այս կյանքը ես ինչ է, ինչի համար այն նախատեսված։ Օրինակ, մի պարզունակ բանկայի շատ կուզենայի, որ իմ բալիկներին դպրոցում իսկ դրանք 1 տարուց գնալու են դպրոց, այս շատ կուզենայի, որ իմ բալիկներին կյանքի այնպիսի հմտություններ սովորեցնեին, այնպիսի հմտություններ լինեին, որ բալիկները օրինակ չծախսեին $1000 գումար կամ չցանկանային ծախսել $1000 գումար պայմանական նոր սմարթֆոն գնելու համար, որպեսի դպրոցը բացատրեր, որ սա անիմաստ ծախս է, ներդրում, որը քեզ որևէ օգտակարություն չի բերել, ու միջդեռ այն $1000, որ դու կարող ես կուտակել կամ ներդնել ինչ-որ սեփական փոքրիկ բիզնեսի մեջ հետագայում, կարող է քեզ անհամեմատ ավելի հարուստ դարձնել, քան այն $1000, որ կդնես ինչ-որ պայմանական iPhone 15-ի մեջ եւ դրա դիմաց ոչինչ չստանաս։ Նման օրինակ կրթություն մեզ չեն տվել, այսինքն կյանքի իրական հմտություններին մեզ չեն սովորեցրել։ Մի բանը, երբ որ դու գիտես 2-2-ին գումարած 2, մեկ այլ բան է, թե դու պիտի իմանաս, թե 2-ին գումարած 2-ը որտեղ կիրառես, կամ դրա հավասար 4-ը որտեղ կիրառես։ Հա, մենք բոլորս էլ գիտենք, որ 2-ին գումարած 2-ը 4-ը, շատ լավ, ֆանտաստիկ, բայց ինչ է դա մեզ տալիս արդյունավետության տեսանկյունից։ Սա անչափ կարևոր մի բան է, հիմա ես խոստացել էի, որ Հուսեին Վանոյան պիտի միանանք, խոսքը տամ նրան, որովհետև ագին երկար է սպասում։ Մեր բարեկամը կրթություն, հայրենադարձություն հիմնական թեմաներն էին, որոնք առաջ քաշվեցին, մենք կարող ենք այլ թեմաներ եւս քննարկել։ Բարեկամս, դուք ունեք հնարավորություն խոսելու, բարձրախոսի հարցեր լուծեք եւ կմիանաք արդեն եթերին։ Բարև ձեզ, լսվում է։ Ոչինչ, իհարկե, իհարկե։ Ես Հուսոն եմ, Հուսիկը Չմիածնից։ Իմ առաջարկած թեման ինձ թվում է շատ սերտ կապ ունի հայրենադարձության հետ, աշխարհակաղակական վիճակը այսօր աշխարհում, որովհետև իմ կարծիքով հայրենադարձության գլխավոր միջոցներից մեկը կլինի այն, որ գնացել են ստեղից, եղել է երկրի մեր ստեղի այդ մարդու գնացողի վատ վիճակը կամ ապերազմական վիճակը կամ ֆինանսական վիճակը, իմ կարծիքով աշխարհակաղակական վիճակը այն ձև կարա ազդի, որ եթե օրինակ որտեղ որ գնացել է այդ երկրում վատ լինի, նորից ստիպված պետք է այդ մարդիկ հետ գան։
Հայրենադարձության հետ կապը ես այդ ձևով եմ տենում, որովհետև չեմ կարծում, որ այսօր մարդիկ շկամ շատ քիչ մարդիկ կլնեն, որ իրանց կամքով կորոշեն հետքան Հայաստան ու նորից փորձեն Հայաստանում ապրեն, որովհետև այն մարդիկ, ովքեր գնացել են ստեղից ստեղ կամ չեն կարեցել նորմալ ապրեն, լավ ապրեն, իրանց ուզածով ապրեն, կամ ինչ-որ բանից վախենալով գնացել են ավելի լավ ստեղից ստեղ ու չեն ուզենա հաստատ այդ թողեն ու հետ կան։ Հուսով ջախում էլի, իսկ մի ազնիվ հարց տամ էլի, պայմանական Ամերիկայի Միացյալ Նահանգներում ինչ կարող ես գտնել, որ Հայաստանում գտնել չես կարող, ազնիվ, արի քննարկի, եթե ես գտած լինեի, ես վաղուց գնացած կլինեի, եթե ես ուզենայի ինչ-որ ուրիշ հարավեց կյանքը երբեք չի կարող լինել արդարացում Հայաստանից հեռանալու, ես սա միշտ պնդում եմ, որևէ հարմարավետ կյանք չի կարող արդարացում դառնալ որևէ մեկի համար։ Ես ասեմ, ուրեմն ես չեմ կարող ասեմ, ես կտրականապես չեմ ընդունում, բայց ես վատ եմ ընդունում, որ դրա համար մարդիկ գնում են, որովհետև եթե ասեմ չեմ ընդունում իմ բարեկամներին, իմ ընկերներին, որ համարյա բոլորս հիմա ունենք դրսում ապրող սպյուկում ծավալիորեն, շատ ծավալիորեն, հա, ունենք տենց ընկերներ ու բարեկամներ, ես շատ վատ եմ ընդունում, որ մարդիկ դրա համար գնում են, որտեվ ես կարծում եմ, որ անհնար չի մեր մոտ Հայաստանում ունենալ, թեկուս մինիմալ, թեկուս քիչ, բայց հնարավոր անհնար բան չկա, այն կրիտիկական վիճակը չի մեր երկրում, որ պիտի թողես ու գնաս, Արցախը չի նախկին, որ մարդիկ ստիպված լքեցին գնացին, ես վատ եմ ընդունում երկիրը թողել գնալը, մեր ցավալի բանն է, որ մենք սփյուռք ունենք ու սփյուռքով հպարտանում ենք, այդ շատ ցավալի է, որ սփյուռքով ենք հպարտանում, իսկ ընդհանուր ազգային արժեհամակարգի մասին կուզեի խոսենք, որ մեր մոտ այդ ընդհանուր ազգային գիտակցությունը, ազգային արժեքները շատ քիչ են ու գնալով պակասում են, նախորդ հաղորդման ժամանակ խոսակցություն կար, ոնց որ ինչ առաջարկներ կան, ես ուզում էի առաջարկել, որ ես հետևում եմ ձեզ համ Telegram-ում, համ YouTube-ում, ոնց որ շատ մեծ աշխատանք եք դուք անում, նաև շնորհակալություն ձեզ դրա համար, ես կուզենայի մի փոքր ավելացնենք ոլորտները, թեկուս մշակութային, թեկուս այլ ոլորտներ, որովհետև այսօր մարդիկ, հա, մի որոշ խանակ մտնում ձեզ հետևում է, բայց շատ մեծ մասը հետևում է հեռուստատեսություն, հետևում է ուրիշ բաներ, ու հիմնականում նայում են ինչ-որ շատ են ցույց տալիս, իսկ այսօր մեր հեռուստատեսությունը միացնում ես կամ չգիտեմ թուրքական մուղամներով երգերա կամ բան լացող սերիալներ են, սրանք շատ համակարգային խնդիրներ են, Հուսո ջան, շատ համակարգային խնդիրներ են, շատ համակարգային, բայց պետք է ամեն մեկը թեկուս քիչ-քիչ փորձի փոխել այդ, որտեվ այդ ոլորտը շատ վատ վիճակում է մշակութային, ազգային, որովհետև այսօր ինչ են տալիս մեզ այդ լացը, ինչ ա տալիս մեզ այդ թուրքական երգերը, որ համարյա բոլոր սոց ցանցերում էլ նույն բաներն ա, կամ այսօրվա հումորային հաղորդումները, մյուս հաղորդումները, ոչ մի ուսուցողական, ոչ մի ազգային բան չեն տալիս, շատ Հուսով ջան, անչափ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ հայտնած կարծիքի համար, բարեկամս, անչափ շնորհակալ եմ նաև, որ միացաք, Հուսոյի հետ մի հարցում աներկբա համաձայն եմ, որ մշակույթը պիտի փոփոխվի, դրա համար բոլոր եթերների ամենասկզբում բոլորին խնդրում եմ միմյանց նկատմամբ հարգալից գտնվել, ոչ մի դեպքում չհայհոյել, ոչ մի դեպքում չվիրավորել, որովհետև սա առանցքային կարևորություն ունի, մենք անգամ միմյանց հետ չփվելու մշակույթին չենք կարողանում առանձնակի ուշադրություն դարձնել, կարևորություն տալ դրան, մենք շատ դեպքերում պարզապես չենք էլ լսում ինչև վերջ իրար, հա, դիմացինը կարծիքը հայտնում է, դու այդ ամբողջ ընթացքում մտքում պահում ես, ասում ես երբ ես ախոսելու վերջացնի, որ ես իմ սեփական կարծիքը արտահայտեմ, ու դիմացինը էլ նույն կերպ վերաբերվելու է քո կարծիքին, սպասելու է, թե դու երբ ես պարզապես խոսքդ վերջացնելու, որ ինքը իր կարծիքը հայտնի, հասկանում եք, մենք կարծիք ենք արտահայտում, այսինքն մենք խոսում ենք, բայց միմյանց չենք լսում, և բացի այն, որ տարական արվեստին վերաբերող ոլորտին պիտի ուշադրություն դարձնենք, այդ մշակույթը ձևավորում ենք, առհասարակ մշակույթը
փոխհարաբերությունների շրջանակ նաև փոխհարաբերությունների համակարգն է։ Մենք ամեն տեսակ հարաբերություններ պիտի մշակութային մակարդակ, բարձր մշակութային մակարդակի բարձրացնենք։ Դա կլինի արվեստի շրջանակներում մշակույթը, դա կլինի շփման մշակույթը, դա կլինի աշխատանքի մշակույթը, կրթության մշակույթը, բոլոր տեսակ մշակույթները պիտի բարձր մակարդակի վրա լինեն, որ բոլորս կոմֆորտ զգան։ Բայց այս մասով մենք ինքներս յուրաքանչյուրս պիտի սկսի մեզնից։ Իսկ ինչ վերաբերում է աշխատանքին, ես TikTok հարթակում, քանի որ մեր հայրենակիցները այդտեղ եւս հետեւում են, TikTok հարթակում մի մարդ հայտնվեց, ով որ այս հայրենակիցան խնդրի շուրջ այդ արեց, թե բա մարդը մի կյանքի ապրում, պիտի ապրի այնտեղ, որտեղ իրեն հարմար է։ Եթե դուք ես ուրեմն տարբերակին համաձայն եք, որ մարդը մի կյանքի ապրում եւ պիտի ապրի այնտեղ, որտեղ իրեն հարմար է, նշանակում է շատ վատ իրավիճակում են գտնվում։ Հա, այսինքն պետք է պարզապես ազգային պետությունները վերացնել եւ գլոբալիզացիան նման մարդկանց համար բացարձակ տեղին կլինի, այսինքն նման մարդիկ, ովքեր ասում են պիտի ապրենք այնտեղ, որտեղ մեզ հարմար է, կարող են ապրել Արկտիկայում, Անտարկտիկայում, Ավստրալիայում, Հարավաֆրիկյան Հանրապետությունում, Շվեդիայում, իրենց համար նշանակություն ունի այն հողը, որի համար բազմաթիվ սերունդներ, այդ թվում նաև քաղաքունակիցները զոհվել են եւ որի համար, որի պահպանության համար կռիվ են տվել մարդիկ, քո մարդիկ։ Ես ամբողջությամբ մերժում եմ ես վերաբերմունքը, որ պիտի ապրես այնտեղ, որտեղ քեզ հարմար է։ Դու պիտի ապրես այնտեղ, որտեղ պիտի ապրես ու այդտեղ կոկյանքը սարքես ավելի հարմարավետ։ Հիմա անցնենք առաջ տևական ժամանակի Ռուբեն ու Զեյթունցյան, եթե չեմ սխալվում, ուրեմն փորձում եմ միանալ, ինքը վաղուց է հետևում մեր Ալիքին, մենք նաև բազմաթիվ հայրենակիցներ ունենք, որոնք կարող են միանալ, դրա համար խնդրում եմ 3-ից 5 րոպեի մեջ սահմանապակվենք, որ հնարավորություն տանք բոլորին, բոլորին խոսել եւ շփվել ուղիղ եթերում։ Հիմա կարծես թե Ռուբենին ենք միացել։ Ռուբեն ջան, բարձրախոսը, որ միացնես, մենք բոլորս քեզ կլսենք եւ կհասկանանք նաեւ թե ինչ օջանակ հարցեր կցանկանաս քննարկել, կամ եթե հարց ունես, մեծագույն հաճույքով կպատասխանեմ։ Ռուբեն ջան, ամենայն հավանականությամբ բարձրախոսը ձեր միացվածքը։ Ռուբենի մոտ կարծես խնդիր կա, մենք սպասենք մինչև Ռուբենը տեխնիկական հարցը կլուծի։ Միանանք Յուրի Սահակյան, Յուրի ջան, խոսքը փոխանցենք քեզ, ինչ թեմաներ կան, բարձրախոսը խնդրում եմ սկզում միացնես, որպեսզի կարողանանք քեզ լսել, հարց կամ թեմա, որ կցանկանաս քննարկման առարկա դարձնել, խնդրեմ։ Բարո ձեզ։ Ողջույն։ Մի քանի թեմաներով կուզեի զրուցել, նախ քանի որ խնդիրները շատ-շատ են, կցանկանայի ամենաառաջինը ուշադրություն դարձնենք նրան, որ ինձ թվում է վիճակ ժամանակ լսում է, այո երկրում լիարժեք իրավիճակ փոխվի այն ժամանակ, երբ որ իրականում տեղի ունենա սերնդափոխություն բոլոր ոլորտներում։ Հալո, այո մենք ձեզ լսում ենք, Խնդիրներից մեկը շատ հիմքային է, օրինակ մենք իշխանել ասենք, որ Սովետական Միությունը իր ֆորմատով վատն է եղել կամ զիջել է այլ պետական կառավարման համակարգերին, բայց օրինակ Սովետական Միության ժամանակ շատ լավ ոնց ասեմ, շատ լավ պրակտիկա, ասեմ թե կառավարման միջոց ասեմ, օրինակ երեխաների նույն հակոստ կրել, օրինակ սկսենք հենց այդ հարցից։ Բացատրեմ ինչու համար, որովհետև երեխայի մոտ այն փոքր հասակից ձևավորվելա հավասարության, ձևավորվելա մեկը մեկին հավասար լինելու գաղափար, այլ ոչ թե երեխան տեսելա, որ գիտեք ինչ կա, դիմացի երեխան կրում է Nike, իսկ ես չգիտեմ ինչ որ էժանագին կոշիկներ, դրա իր մոտ այդ գաղափարը հենց մանկուց վերացելա։ Կամ չգիտեմ, թեկուզ ամերիկյան գաղափարներից մեկը, որ երեխաներին ավտոբուսներով են տանում դպրոց, ավտոբուսները գալիս եւ ուղեկցում են, նույն դրա համար է արվում, ու ինձ թվում է այդ ամեն ինչը պետքա պետությունը կազմակերպի, ու չգիտեմ, օրինակ ունենա մի քանի ֆաբրիկաներ, որոնք երեխաների համար կկարեն շորեր ու պարտադրված կլինի, որ երեխաները կրեն միանման հագուստ։ Նախ դրանով կապահովենք աշխատատեղը շատ, երկրորդ հերթին կապահովենք հենց այդ մանուկ սերունդի ճիշտ մտածելակերպ, այդ հավասարությունը, որը որ հիմա չկա, ու այդ շատ ցավալի է։
Երկրորդը կուզեմ անդրադառնամ նաև մեր այժմյան ներկայ իրավիճակին։ Ես մի քանի օր առաջ կարդացի, թե երեկ էր, որ Բայց շատ ներողություն, եթե դեմ չեք, էլի Յուրի ջան, եթե դեմ չեք, այստեղ հակադարձում են ձեզ մեր հայրենակիցներից մեկը, անունը Անաստասիա, ասում է նույն հակուստը չի ու որ խոշոր հաշվով իրավիճակը պիտի լուծի, որտեւ ասում է իմ հակուստը Մոսկվայից էին բերել, կողքիս աղջկա հակուստը կարկատված էր, այսինքն հակուստը ըստ էության նույնն էր, բայց մեկին է գաղափարը, որ իսկ մյուսը կարկատված էր, այս դեպքում տարբերությունը որն է լինել։ Գաղափարը, որ երեխայի մոտ է, իսկ ինդիվիդուալությունը, Յուրի ջան, փոքր հասակում երեխան ինչ տեսնում է, դա սովորում է, մենք դա շատ լավ, իսկ ինդիվիդուալությունը, անհատականությունը, օրինակ արև մուտքում անհատականությունը շատ գնահատվում է, ու ասում են, երբ որ մարդկանց միանաման ես դասավորում, քարակուսի ես դարձնում այդ մարդկանց, ու դու այդ այսպես կոչված հավասարության շրջանակներում անհատականությունից մարդուն զրկում ես, սա պարզապես արևմտյան փոխակերպի որ օրինակ ակտիվելը դա անհատականության ինչ որ չգիտեմ վառ դրսևորումը։ Երեխան կարա անհատական լինի իր սովորելով, երեխան կարա անհատական լինի իր գիտելիքներով, իր շնորհքով, օրինակ չգիտեմ լավ երգել գիտի կամ այդպես կարելի է դասել երեխաներին, բայց ոչ օրինակ այդ անհավասարությունը ինձ թվում է, որ մանուկ հասակից երեխաների մոտ մտնում է։ Այ տես իրա պապան։ Դիվիդյան, ես կարծում եմ այստեղ մենք շատ-շատ ներողություն եմ խնդրում։ Ես այստեղ չպիտի ձեզ այդ համաձայնվեմ, որովհետև մենք ի սկզբանե հարցը քննարկում ենք չունևորության եւ չքավորության շրջանակներում։ Նախ եւ առաջ ոչ թե բալիկների շորերը միանաման դարձնելով մենք պիտի երեխաների մեջ հավասարություն ձևավորենք։ Այդ պետության ու ժողովրդի կենսամագարտակը հավասարաչափ բարձրացնելով, որ եւ մեկ ծնող ունենա իր բալիկի համար նորմալ շորժ եւ կոշիկ գնելու հնարավորություն, եւ մյուս ծնող ունենա, այն որ երկու ծնողները, օրինակ շատ լավ, նույն համազգեստը հացրեցինք այդ բալիկներին եւ ուղարկեցինք դպրոց, բայց դպրոցից հետո այդ մարդիկ գնում են տուն, մարդիկ փոքրիկ մարդուկները, աշակերտները գնում են տուն, դու կարող ես այդ համազգեստը դպրոցում ապահովել, բայց տուն դառնալիս դու այնտեղ տեսնելու ես վատ սոցիալական վիճակ եւ լավ սոցիալական վիճակ, հետեւապես ի՞նչ տարբերություն է բալիկի հակը միանաման սպիտակ եւ սև շորը, բայց ինքը միևնույնն է ամեն օր գնում է տուն, որտեղ իր հայրը խմում է, իսկ մայրը չի աշխատում եւ նրանք ապլուստի միջոց չունեն, թե օրինակ լավ շոր հագցնես կամ այն մյուսին, որ գնում է ավելի լավ տուն, նրա հոգեբանությունը միևնույնն է լինելու է ավելի բարեկեցիկի, իսկ նրան ավելի չքավորի կամ ավելի քիչ բարեկեցիկի, հետեւապես շորը հայտված չի լինելու իր շրջապատում, դա է հարցը, ասենք երեխաների մոտ, օրինակ խնամվածության տեսանկյունից դա արտահայտված չի լինելու, խնամված երեխան եւ չխնամված երեխան ինչ հագուստ էլ հագցնես, չի երևալու, որ մեկը խնամված է, մյուսը չէ, մեկի եղունները երկարը եւ կեղտոտ, մյուսինը կտրված եւ մաքուր, տարբերվում է թե ոչ։ Դավիթ ջան, ես խոսում եմ այն դեպքում, երբ որ ոչ միայն այդ ամեն ինչը կիրառվի երեխաների մտածելակերպում կամ երեխաների հասկացվածության սանդղակում, այլ նաեւ ծնողների, այսինքն ծնողներ պետք է ոչ թե դպրոցի։ Չէ, ես նորից եմ ասում, դպրոցում այդ հիմքը մեր մոտ, կոնկրետ մեր մոտ, այդ հիմքը դպրոցում մեր մոտ, օրինակ ինձ թվում է, որ սխալադրված եղել, որովհետև երբ որ ես կոնկրետ իմ մանուկ հասակում տեսել եմ, որ անհավասարությունը շատ մեծ է, ու այդ լավ հագնվող երեխան իրան այլ ձև է դրսևորել, իսկ մի քիչ խեղճ հագնվող երեխան այլ ձև է դրսևորել, իմ մոտ ավտոմատ այդ ամեն ինչը առաջացել է, ու բոլորի մոտ է տենց, ինչ չիտում, որ ինչ-որ մեկը կարա հակադարձի, որ այդ ամեն ինչը եղանակ չի փոխում։ Յուրի ջան, ձեզ անկեղծ եմ ասում, իմ ծակ կոշիկը դպրոցում իմ կյանքում որևէ կոմպլեքս չի առաջացրել, իսկ ես ծակ կոշիկ ունեցել եմ։ Դա ձեր մոտ, Դավիթ ջան, բայց եկեք խոսանք մի հատ գլոբալ 100% մասին, կամ լավ եք խոսում գլոբալի մասին խոսենք, կարծում եք ծակ կոշիկ ունեցողը հետագայում այդ կոմպլեքսով մեծացել է եւ չի կարողացել կյանքում առաջ գնալ, ասեք ինչու է բացերը տալի, որովհետեւ եթե հավասարության մասին եմ խոսում, մենք հիմա խոսում ենք, հետագայում ի՞նչ հետք է ձեզ թողնում այդ անհավասարության զգացողությունը, ուրեմ երեխայի մոտ ըստ ձեզ, ըստ իս իր անկարողությունը, անկարողության մակարդակը բարձրացվում է, Դավիթ ջան, իսկ ես վստահ եմ, որ իր հակառակը մոտիվացիա է տալիս կյանքում ամեն ինչի հասնելու, նորից խոսում ենք 100% մասին,
Մենք երբեք չեք կարող խոսել 100%-ի մասին, Յուրի ջան, հաշվի առնելով են պարզունակ հանգամանքը, որ անգամ 2.7 կամ 3 միլիոն բնակչության մեջ կան 3 միլիոն անհատականություններ, եւ 100%-ի մասին երբեք հնարավոր չէ խոսել։ Խոսքը գնում է պարզունակ անգամ աշխարհի ամենահաջողակ մարդկանց, փորձի մասին։ Բագատի պապա, բեդնի պապա, հայտնի գիրք կա Կիոսակի։ Ֆանտաստիկ։ Դուք տեսել եք, որ գրքի հերոսը սկսում է շատ վատ, ոչ բավարար կյանքից, բայց հասնում է այնտեղ, որտեղ ինքը սկսում է մնացածին սովորեցնել փող աշխատել։ Հետևաբար բնավել վատ ապրուստը փոքր տարիքում երբեք չի կարող դառնալ կոմպլեքս հետագայում ինչ որ լուրջ խնդիրների բախվելու։ Ընդհակառակը, ես կասեմ ձեզ ավելին, այն երեխաները, որոնք մանուկ հասակում գնացել են բարձ ճանապարհով եւ չեն ունեցել բավարար միջոցներ իրենց ապրուստը ապահովելու համար, հետագայում ավելի դիմակայուն են լինում կյանքին եւ կյանքի խնդիրներին, քան նրանք, որոնք ունեցել են շատ հարմար եւ գեղեցիկ եւ խնամված ապրուստ։ Ես միևնույն է մնում իմ համոզմանը, որ երեխան լինելով ամենափխրուն էակը ընդհանրապես մոլորակում, իր մոտ մեծ բան է փոխում դա, Դավիթ ջան։ Հնարավոր է ձեր ներողություն։ Գուցե ինչ-որ փորձ կա, որին ես տեղյակ չեմ։ Գուցե։ Յուրի ջան, անչափ կարևոր թեմա էր ամեն դեպքում, անչափ շնորհակալ եմ դիսկուրսի համար։ Ես հույս ունեմ, որ մեր դիալոգը բնավ ձեզ որևէ կերպ չնեղեց, ամեն դեպքում իմ վերաբերմունքը հավտին։ Անչափ շնորհակալ եմ այս կարևոր թեման բարձրացնելու համար։ Սա ուղղակի քննարկում է, որը բարելավելու նպատակով է, այլ ոչ թե իրար հետ վիճելու, էլի ուղղակի վիճելու նպատակ ընդհանրապես չի հետապնդում։ Չէ, բացարձակապես իհարկե։ Անչափ շնորհակալ եմ։ Անչափ շնորհակալ եմ Յուրի ջան միանալու համար, նաև այս կարևոր թեման քննարկելու համար։ Իդեպ սա բացառապես իմ սուբյեկտիվ կարծիքն է, որովհետև բազմաթիվ հայրենակիցներ կան, ես Telegram-ի մեկնաբանությունների մեջ եմ հետևում, օրինակ Գոհար Այվազյանը ասում է, որ ինքը համաձայն է, որ դպրոցում պետք է լինի dress code, միանման հագուստը շատ գեղեցիկ է դիտվում, բայց սա կրկին գեղեցկության մասին է, ոչ թե անհատականության, հետևաբար կարծիքները շատ տարբեր են, մենք առանձին քննարկում կարող ենք ունենալ։ Այս մասով փորձենք կապ հաստատել նաև մեր մյուս հայրենակիցների հետ։ Ռուբենը կարծես թե եկել է, մենք փորձենք Ռուբենին եւս մեկ անգամ միացնել։ Ռուբեն ջան, խոսքը կրկին տալիս ենք ձեզ, հուսամ որ այս անգամ ձայնային խնդիրներ չեն լինի, ես ձեզ հիմա թույլտվությունը տալիս եմ զրույցի դուրս գալու, հուսամ կկարողանաք հիմա խոսել։ Բարև Դավիթ ջան, ֆանտաստիկ Ռուբեն ջան, ողջույն, ողջույն, բարեկամս։ Դավիթ ջան, հիմա գիտեք ինչից եմ ուզում խոսամ, օրինակ այդ դրեսկոդի մասին, որ խոսացի, չէ, այսինքն որ ուսանողները կամ աշակերտները, ասենք նույնանման են հագնվում, չէ՞։ Օրինակ, տեսեք, ճիշտ է, այս խորթային միության կողմնակից չեմ, որպես այդպեսին, ես ավելի շատ չասեմ ֆաշիստական, այլ ճիշտ նացիոնալիստական մտածելակերպի կողմնակիցն եմ, բայց սովետական միությունը մի շատ հետարքիր բան կա, որ այսինքն եթե ուսանողները կամ աշակերտները, օրինակ պիոներները, չէ՞, հակնվում էին միանման ու իրանց մեջ ինչ որ տենց այդ երեխաների մեջ այդ արճակատումը տեղի չէր ունենում, որ տեսեք, էսի էս մեկը հարուստի երեխա է, սա լավ է հակնված, սա էս մեկը աղքատ երեխա է, սա վատ է հակնված։ Ուզեմ ասեմ, այդ ֆորմայի հասկացողությունը լինի, ինձ թվում է ավելի լավ կլինի, ավելի համակարգված կլինի երեխաների մեջ, բայց իմ համար այսօրվա դրությամբ էդի մեկ կողմ, որպեսզի պատասխանեմ նորվա տղային, Յուրային, իմ համար այսօր շատ կարևոր նշանակություն ունի մեր հայկական բանակը, մեր հայկական բանակի հզոր լինելը, հզոր լինելը ո՞ն, այսինքն հզորած, դեպի հզորացման գնալը, ունենանք նախ եւ առաջ շատ լավ տնտեսություն ու ամենակարևորագույն բանը, որ կա, որ պետքա հայ ազգ ունենա, հայ ունենա, դա պետքա լինի կրթությունը, որը այսօր ցավոք սրտի իմ կարծիքով, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, շատ ցածր մակարդակի վրա է գտնվում։ Շատ բարի։ Ռուբեն ջան, ես հուսամ, որ նախ անչափ շնորհակալ եմ, որ կարծիքդ հայտնեցիր, եւ վստահ եմ, որ սա էլ պետականության հետ աճ գրանցելու միտում ունի։ Մենք անդադար կարող ենք խոսել, որ կրթությունը վատ մակարդակի վրա, ես համաձայն եմ, որտեղ հիմա աղջիկները հաջորդ տարի գնալու են դպրոց, ես չգիտեմ ինչ դպրոց եմ տալու։ Հիմա որոշում եմ հանրակրթական դպրոց տամ, թե ինչ-որ վճարովի դպրոց գտնեմ, որտեղ կտանեմ, որովհետեւ այնտեղ կրթությունը ավելի լավը կլինի, բայց վստահ եմ ընդհանրապես մի բան ու
ինչ դպրոցել բալիկներից տամ, եթե ես բալիկներից հետ իրենց կրթությամբ չզբաղվեմ, իրենք չեն հաջողելու իրենց կրթության մեջ։ Եթե ես նշանակություն չտամ անձամբ որպես ծնող այդ կրթությանը, ժամանակ չհատկացնեմ իրենց մեջ այդ կրթության նկատմամբ հետաքրքրությունը առաջացնելու, ես չեմ կարող բողոքել շատ դեպքերում դպրոցից, որ ես դպրոցը վատն է, գիտեք, ու իմ երեխային լավ կրթություն չտվեց, սա այսպես չի աշխատում։ Օրինակ ես ունեի շատ լավ ավակ եղբայր, ով ուսանողական տարիներին մեր տանն էր մնում, ուրեմն համալսան հաճախելու համար, ու այդ մարդն է իմ մեջ ուրեմն առաջացրել պատմության աշխարհագրության նկատմամբ առանձնահատուկ սեր։ Այն ինչ որ ես հիմա կամ խոշոր հաշվով նրա դրած հիմքի հիմա վրա ես կամ, հա։ Հետևաբար մի բանը, երբ որ դպրոցներից բողոքում ենք, որովհետև կրթական ցենզը վատն է, որովհետև դրես կոդ է պետք, որովհետև շատ ու շատ սոցիալական հարցեր կան, մեկ այլ բան է, մենք որպես ծնողներ մեր բալիկների հետ որքանով ենք զբաղվում, մենք ինքներս որքանով ենք հետաքրքրություն առաջացնում մեր բալիկների մեջ այս կամ այն առարկայի ուրեմն նկատմամբ։ Ես հիմա տրամադրված եմ, որ մինչև հաջորդ տարի օրինակ տարաբնույթ քիմիական փորձեր պիտի անցկացնեմ աղջիկներից հետ, որովհետև քիմիայի եւ ֆիզիկայի տեսանկյունից ունեցել եմ ազնիվ կլինեմ վատ դասատուներ, եթե իրենք ինձ մի գեղեցիկ բան են հուսամիզի չեն նեղանա, որովհետև այդ առարկաների նկատմամբ իմ մոտ հետաքրքրություն չեն առաջացրել։ Բայց ես կարող էի դառնալ ֆանտաստիկ քիմիկոս կամ ֆիզիկոս, չէ՞ի վերջո։ Ու ես պետությունը կունենար մի լավ մասնագետ, պայմանական օրինակ տնեբերում։ Հետևաբար մինչև դպրոցի վրա ամբողջ պատասխանատվությունը դնելը, նախ եւ առաջ ծնողներս ինքներս մեզ պիտի հարց տանք։ Մենք բավարար ուշադրություն տրամադրում ենք մեր բալիկների կրթական մակարդակը բարձրացնելու վրա, թե ամեն բան թողնում ենք դպրոցին, որտեղ դե բալիկը դպրոցում է, ուրեմն թող դպրոցները դրանով զբաղվի եւ այդ պատասխանատվության գոտին բացառապես դպրոցին։ Այդպես չէ, ես այդպես չեմ կարծում, որտեղ օրինակ իմ մայրին ահագին օգնել է որպես իգրականության նկատմամբ մոտ հետաքրություն առաջանա, հայոց լեզվի նկատմամբ հետաքրություն առաջանա, որտեղ մասնագետ է եղել հայոց լեզվի, ես դրա հետ առնչվել եմ ամեն օր։ Եկեք սկսենք մեզնից որպես ծնողներ, հետո արդեն կսկսենք պարտադրել դպրոցներին ու դպրոցների որակը կբարձրացնենք ինքնըստինքյան, որտեղ բոլոր պահանջները պետության նկատմամբ գալիս են ներքևից վերև, ճնշումը գնում է հասարակությունից դեպի իշխանություն կամ պետություն, եւ պետությունը ստիպված գնում է վերապոխումների ճանապարով, որպեսզի կրթական որակը եւ ցենզը բարելավի։ Սա իմ մոտեցումն է հարցին եւ վստահ եմ, որ դերևս սա կքննարկենք, ուրեմն հերթականությամբ փորձենք շատ-շատ մարդիկ կան, ովքեր ցանկություն ունեն միանալու։ Ես շատ ցավում եմ, որ մեծամասամբ տղամարդիկ են չաթում, ուրեմն տրամադրված զրուցել, շատ լավ կլիներ, որպեսզի մեր հայրենակիցները նույն գոհարը միանար հնարավորություն ունենայինք նրա հետ զրուցելու օրինակ այս թեմաներով, որտեվ հավասարություն չենք ապահովում։ Ես շատ ուժեղ ներսրտում եմ այս մասով, Արմինե Սողոմոնյան։ Արմինե Սողոմոնյանին հնարավորություն տանք, պարոնայք, ներողություն եմ խնդրում, սոլիդարությունը տղամարդկային դնենք մի կողմ, նաև մեր կանանց հնարավորություն տանք խոսել։ Արմինե ջան, ձա խոսքը ձեզ, ես բարձրախոսի հնարավորությունը տվել եմ, խնդրում եմ միացրեք, որպեսզի մենք ձեզ լսենք։ Արմինե ջան, պարզապես պիտի բարձրախոսի միացնեք, այնտեղ կոճակ կա, որ ինսեխում եք, ինքը կապույտ գույն է դառնում եւ դուք կարողանում եք այլևս խոսել։ Հիմա ահա, ահա, ֆանտաստիկ, Արմինեն միացավ, այն էլ տեսակապով, շնորհակալ եմ շատ։ Ես ճանապարհին եմ իհարկե, քո դժվարությամբ բանկանում, բայց կփորձեմ խոսեմ։ Ես ինքս արտասահմանից եմ զանգում, այսինքն Կիպրոսում եմ ես բնակվում, քանի որ հայրենադարձության հարցն է, ինչ ենք մենք հերացել, իրականում խնդիրը ոչ թե մենակ բողոքի ակցիա ծեցած հայրենիքի նկատմամբ, այլ նաև կլիմայական հարցեր կամ այստեղ ավելի հաճելի է եղանակը եւ այլն եւ այլն։ Իսկ հայրենադարձությունը ինչի, ես օրինակ շատ եմ մտածում հետագայում իմ կյանքում վերադարձ լինի հայրենիքը, բոլոր դեպքերում բոլորս դրսում մտածում ենք, որ գոնե ծերությունը հայրենիքում անցկացնենք, մահանանք հայրենի հողում, այսպես ասած։ Բայց հիմա իշխանապողությունից հետո քաղաքականության որոշ հիասթափությունից հետո ես բավականին հիասթափված եմ, հատկապես ես ծննդով ծնված եմ Արցախում, այսինքն Արցախից եմ, Ապակերտի շրջանից եմ, եւ հայրենի գյուղը չկա, իմ պապիկից գերեզմանը Թուրքերին է մնացել եւ այլն։ Հիմա ես քանից հետո ես ինչպես վերադառնամ Հայաստան։ Արմինե ջան, դու գերեզմանները թողել, գնացել եք Կիպրոս, հիմա ասում եք ինչպես վերադառնամ Հայաստան։ Չէ, ծերության մասին եմ խոսում, որովհետեւ ես հիմա հաստատ, քանի երիտասարդ եմ, ես հաստատ չեմ վերադառնալու։
բայց ես խոսում եմ այս տարիներին արդեն կվերադառնա Հայաստան։ Արմինե ջան, ես ձեզ չեմ հասկանում։ Դուք ասում եք քաղաքականությունը, հիասթափությունը եւ այլն, Արցախը մնաց, գերեզմանները մնացին, մարդիկ մնացին, բայց դուք հիմա գտնում եք Կիպրոսում։ Ես ձեզ բացարձակապես չեմ մեղադրում, հանկարծ չմտածեք, ոչ մի դեպքում չեմ մեղադրում ձեզ։ Սա դերակատարական որոշումն է, ազնական մոտեցումը, բայց մենք չենք կարող հեռանալով մեղադրել, որ այսինչ բանը չկա։ Ձեզ մի պարզ օրինակ բերեմ։ Արցախի տարածքը 12500 քառակուսի կիլոմետր էր, բայց Արցախում ապրում էր պաշտոնական տվյալներով 150000 մարդ, մինչև միջդեռ Նախիջևանի տարածքը 2.5 անգամ ավելի փոքր էր, ու այնտեղ հիմա ապրում է 500000 մարդ։ Այն ադրբեջանցիները, որոնց մենք ոչխարներ ենք անվանել տևական ժամանակ, Նախիջևանը 30 տարվա ընթացքում կրկնապատկեցին բնակչությունը, իսկ մենք 30 տարվա ընթացքում 150000 բնակից չկարողացանք Արցախում նորմալ բնակեցնել, որ այդ մարդիկ այնտեղից 2-3 օրվա ընթացքում պարզապես չթողնեն դուրս գա։ Ես չեմ կարող ինալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու ասել, ինչու հանձնեցի Հայաստանի Հանրապետությունը։ Հանձնողը ես կլինեմ այդ։ Ես համաձայն եմ, ես համաձայն եմ, երբ որ Մարտակերտի շրջանը, երբ որ ազատագրվել է, ես ինքս պետք է վերադառնայի Արցախ։ Համաձայն եմ, բայց ես չեմ վերադարձել։ Այսինքն այդ առումով ես լեզու չունեմ խոսալու։ Ես համաձայն եմ։ Պարզապես ես հիմա խոսում եմ, այսինքն հայրենադարձության մասին, քանի որ թեման այդ թեման է, չնայած ես ավելի շատ ուզում էի քննարկում լիներ մեր գերիների մասին, որտեղ ես շատ միշտ հետևողական եմ ձեր բոլոր եթերներին, բայց գերիների մասին ես դեռևս չեմ լսել այսքան ժամանակ, այսպես ասեմ։ Արմինե ջան, սա իրավական հարց է, ես որպես լրագրող չունեմ հնարավորություն հավելյալ տեղեկատվություն ունենալ գերիների մասին, քան կարող է տրամադրել պետությունը։ Եթե դուք ունեք տեղեկատվություն, ունեք ինֆորմացիա, որ կարող եք մեզ հետ կիսվել, ես մեծագույն հաճույքով կլսեմ ձեզ այս մասում։ Չէ, չունեմ, իրականում չունեմ։ Պարզապես այդ թեման ես կուզեի բանանեի, բայց քանի որ այսօրվա մեր թեման հայրենադարձության մասին է եւ հայերիքը լքելու հարցը մենք հնարցում, ուստի դրա համար ես ասում, հիմա ես օքեյ, ես դրսում եմ, թե դրսում եմ, բայց ինչպես բոլոր դրսում ապրողներ, մենք բոլորս մտածում ենք, ասենք, ծայրությունը պետք է գրանք Հայաստանում լինենք, մեր հայրենիքում, մեր մարմինը պետք է հայրենիքին ողջ։ Այս ժամանակ, երբ որ դուք այլևս անգործունակ կլինեք, ապրեք, այ ապրեք, այսինքն երբ որ արդեն ոչինչ չի, պետության համար անեք, մեր ձեր համար կծառայեն, կաֆեում կնստեք, աֆիցիանտները երիտասարդ կլինեն, սուրճը կբերեն, այդ ժամանակ կարելի արդեն գնալ Հայաստան, մի 5-5-ի վրա էլ հող առնել, Արարատի տեսան, չէ էլի, ինչու, ես տրամարությունը ակեղ չեմ հասկանում, Արմինե ջան։ Սա ես իրականում հիմա ժպտուն ծիծաղում եմ, բայց սա իմ համար ազնվորեն ցավալի է, ինչու։ Դուք մասնագիտություն ունեք, չէ՞։ Այո։ Ինչ մասնագիտություն է, եթե գախնիկ չէ։ Բժշկական։ Դուք կարծում եք, որ Հայաստանում բժշկություն են ցածր մակարդակի վրա, որ դուք ֆինանսական կարողություններ չեք կարող ունենալ։ Չէ, ես ֆինանսական հարցով չեմ հերացել։ Ես իրականում հերացել եմ, կլիմայի պատճառով։ Պարզապես ես ուզեցել եմ տաք երկիր։ Վերջ, ուրիշ ոչ մի բան։ Հայաստանը երևի, Հայաստանը երևի տենց Սանկտպետերբուրգոտ ինչ որ կլիմա ուներ, չէ՞, ազդի վետել չեմ հասկանում։ 365 օրից ըստ միջին վիճակագրական թվերի 300 արևային օրեր են Հայաստանում, ասենք։ Գա Կիպրոսով, ֆանտաստիկ, ես շատ կուզենայի մենք էլ մի ծով ունենայինք, հաճախ գնայինք ծով, բայց մենակ կլիման ներողություն եմ խնդրում, սա իմ համար լրիվ անընդունելի է։ Լրիվ անընկալելի, ինչպես կարելի է մե բացառապես կլիմայի պատճառով հեռանալ։ Կարծես թե Արմինեի հետ կապը առհասարակ ընդհատվեց, մենք ուրեմն պատկերը կանգնել է, ոչինչ հնարավորություն տանք նաև մեր մյուս հայրենակիցներին միանալ։ Արմինեին անչափ շնորհակալ եմ, ազնիվ անկեղծ ասելու համար, թե ինչու է ինքը հեռացել, որովհետև կլիման ավելի տաք էր այնտեղ, եւ երբ որ ինքը խոր ծերության գնա, այդ ժամանակ ինքը ուրեմն կվերադառնա Հայաստան, ես հուսամ որ Արմինեն մի ինչ-որ փուլում կփոխի իր վերաբերմունքը։ Հիմա շարունակենք, ահագին մարդիկ կան, որոնք ուզում են միանալ, Նանային միանանք կրկին հավասարությունը պահելու համար։ Նանա Զարգարյան, Նանա ջան, ողջույն, ես կխնդրեի ձեր բարձրախոսը միացնել, որպեսզի ձեզ լսենք։ Քիչ առաջ Արմինեն իր կարծիքը հայտնեց, մեծամասամբ հենց հայրենադարձության մասով ասաց, որ Հայաստանում այդքան էլ տաք չէ, Կիպրոսում ավելի տաք է, ինչ կարծիք եք դուք։ Խնդրում եմ պարզապես ձեր բարձրախոսը միացրեք, բարձրախոսի կոճակին սեղմում եք, ինքը կապտում է, գույնը երանգը փոխվում է եւ դուք միանում եք եթերի։ Խնդրեմ։
Վարոն Telegram-ում մեկնաբանություններ է գրում, Պողոսյան իր հետ չեմ կարող չհամաձայնվել, Լանա ջան, մենք ձեզ ամեն դեպքում չենք լսում, եթե չի հաջողվում, հնարավորություն տանք մեր մյուս այլենակիցներին միանալ։ Բարի երեկո ձեզ։ Ողջույն, ողջույն։ Ջան, լսվում ա։ Իհարկե, արդեն լսվում է։ Ես ձեզ միացել եմ Մոսկվայից։ Շատ ուրախ եմ։ Իհարկե, իմ ընտանիքը Երևանում են, տղաներս։ Հհհ։ Կյանքի պայմաններից ելնելով ստիպված հասել եմ ստեղ, որպեսզի կարողանամ ապահովեմ ընտանիքիս գոյությունը։ Այդ կրթությունից ասեմ, որ իրոք, այո, մեր մոտ կրթությունը հիմա այդքան էլ լավ վիճակում չի, շատ պրոբլեմներ կան, ոնց ասեմ, ինչ-որ տեղ մի քիչ կաշառակիրություն, հա, երևի ճիշտ արտահայտվեմ։ Ոսկա Հայաստանի մասին է, թե Ռուսաստանի։ Հայաստանի մասին, այն երեխաները սովորել են Երևանում, ես Երևանի բնակիչ եմ, ես երբեք չեմ ցանկացել ծքեմ հայրենիքս, ուղղակի հիմա կյանքի պայմաններից ելնելով չունեմ բնակարան, 30 տարուց ավելա վարձով եմ ապրում։ Այ հիմա մեր Երևանում վարձի գները շատ ահավոր բարձրացելա, շատ եմ ուզում վերադառնամ, բայց ստիպված եմ ստեղ մնալու։ Հա, բայց Երևանի վարձով բնակարանների գները գրեթե նույնպիսին են, ինչպիսին Մոսկվայում վարձով բնակարանների գները։ Ես այդտեղ վարձ չեմ տալիս, բանը նրանում է, որ ես որտեղ աշխատում եմ, այդտեղ էլ մնում եմ, խնդիրը այդտեղ վարձի տալը չի։ Այ Երևանում օրինակ ինչի համար պետք է լինի, նեն շլնի, որ ասենք այդ գների հարցով մի քիչ կոնկրետացնեն, որպեսի մարդիկ էլ կարողանան ասենք վարձեն։ Եթե մարդը ստանում է 100-150 000 դրամ աշխատավարձ, ոնց կարող է ինքը 200-300 000, 400 000 վճարի բնակարանի համար։ Նրա ջան, սա ազատ շուկայական հարաբերություններ են սրանք կոչվում։ Մենք կապիտալիզմի մեջ կամ սոցիալիզմի մեջ պետությունը այլևս բնակարաններ չի տալիս։ Այստեղ շատ լուրջ խնդիր կա բնակարանաշինության մասով։ Հայաստանում շինարարության ծավալները տեսել եք, չէ՞։ Այո, այո։ Դուք եք շինարարության ծավալները նայելիս, ձեզ կթվա, որ սա մեծ փուչիկ է, չէ՞, որ մի ինչ-որ պահի տերակելու է, բայց պարզվում է, որ 10 անգամ էլ պակաս է դեռ Երևանի շինարարությունը, որտեղ ամեն տարի բնակֆոնդի 5%-ը պիտի թարմացվի, մինչդեռ Հայաստանում բնակֆոնդի 0.5%-ն է թարմացվում։ Եվ այն տեմպերով, ինչ տեմպերով մարզերից գալիս են Երևան բնակվելու, եւ Ռուսաստանի իրաշնության պատերազմը հաշվի առնելով, Արցախայության Հայաստան գալը հաշվի առնելով, իհարկե որ այդ բնակը ինչը դիֆիցիտ է, դրա գինը ավելի բարձր է։ Մենք 2 տարվա ընթացքում 2022-ից 2023 թվականները Հայաստանում փաստացիորեն ընդունել ենք հավելյալ 250 000 բնակչություն, բայց արդյոք ունեցել ենք հավելյալ 250 000 բնակարան, իհարկե ոչ։ Ոչ, բնականաբար ուղղակի մեր հա, ասենք ժողովրդի մեջ մի քիչ ավելի են մտածմունքնա, որ ավելի լավ է, ես շատ ժղայնացած եմ այն հարցով, որ հանում են մեր հայերին բնակարանից, ռուսը երբեք նման բան չի անի, որ զանգում են, իմանում են հայ են կամ ասենք Կովկասից, բնակարան չենք տրամադրում, իրանք երբեք իրանց ազգին չեն հանի բնակարանից, որպեսի ուրիշին ավելի թանկով վարձով տան։ Խնդիրը ուղղակի ստեղ մեր սրանք ազգային առանձնահատկությունները, Նանա ջան, կարծում եմ կապված այդ նաև միասնականությամբ վստահության հետ։ Այո, գիտես ինչու հայը հային որոշ դեպքերում հաստատ կխափի, բայց հայը ռուսին երբեք չի խափի։ Չի ասի, ստեղ էլ ասենք չկա այն կարծիքը, որ բոլոր հայերը այդքան շատ ազնիվ են։ Նա։ Նանա ջան, վերաբերվում եք կոռուպցիային։ Դուք մի շատ կարևոր բան ասացիք կրթական ոլորտում կոռուպցիայի մասին, հա։ Ձեր շատ ակտիվ դասեր։ Այն ժամանակ, երբ որ ես դպրոցում սովորում էի, դա հերավոր 15 տարի առաջ էր, հա։ Հերավոր 15 տարի առաջ էր, երբ ես դեռ դպրոցում էի սովորում, այո, այն ժամանակ էլ ինչ որ դրա համա հավակուսան փորձեր կային, ու ես անգամ դպրոցական տարիքում դրանից ահագին ներծծում էի, ասում էի, ինչ կարիք կա առասարակ հանրակրթական դպրոցում գումար հավաքել, առավել ևս, երբ որ դու այդ գումարի փողը չունես։ Հիմա ես արդեն ծնող եմ։ Այո։ Եվ երբ որ հարցը գալիս հաստում է ինչ որ դրա համահավակության, բոլոր մարդիկ գիտեն, որ ես կոնկրետ վերաբերմունք ունեմ դրան, եւ վախենում են առասարակ դրա համահավակության մասին անգամ խոսել։
հաշվի առնելով ոչ թե Դավիթ Գրիգորյան լրագրողի հանգամանքը, այլ ծնողի, որ ոչ մի դեպքում հանրակրթական կամ նախակրթական համալիրներում չի ընդունում դրամահավաքության հանգամանք։ Ում համար դա ուզում է լինել։ Եթե որևէ մեկը չի ուզում 60,000 դրամով աշխատել դայակ, բարեկամներ, գնացեք IT սովորեք եւ IT ոլորտում միլիարդներ աշխատեք։ Բայց եթե դուք համակերպել եք 60,000 դրամանոց աշխատավարձի հետ եւ չեք ուզում ինքնազարգացմամբ զբաղվել, սեփական մանկապարտեզը հիմնել, այդ մանկապարտեզում բերել կոնկրետ մասնագետների, ովքեր դրսում վերապատրաստված կլինեն, որոնք կստանան 500,000 դրամ, բարի եղեք հարմարվեք 60,000 դրամին եւ մի փորձեք ծնողներից կորզել հավելյալ գումար։ Սա ին վերաբերմունքն է դրամահավաքությանը։ Եվ երբ մենք ասում ենք կոռուպցիա եւ վախենում ենք դրան պայքարել, մեղավորը մենք ենք, ոչ թե կոռումպացված։ Դուք հենց կոռուպցիան առհասարակ կզակ, եթե չկա, շատ հայտնի ճշմարտություն կա, եթե չկա փող տվող, չկա նաև փող վերցնող։ Բայց այդ ակտիվի նրանում է, որ այդ տեսակ մարդիկ, ովքեր որ հրաժարվում են, ըմբոստանում են, նրանց հանդեպ շատ վատ են վերաբերվում։ Այո, դուք փորձեք եղանակը փոխել, տեսնեմ ոնց են ձեզ վատ վերաբերվելու։ Բոլորը ձեր դուդուկի տակ են սկսել ու պարել ինչ որ պահից։ Դուք արգումենտները բերեք, տեսեմ ով չի համաձայնում։ Օրենքի եւ օրինականության երկիրը հենց դրա մասին է։ Նանա ջան, անչափ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, որ միացաք, որտեվ կրկին անչափ կարևոր։ Դավիթ, ասած շնորհակալ եմ։ Անչափ շնորհակալ եմ, շատ կարևոր հարց բարձրացրեցիք, այստեղ եւս բարեկամներ մեկ մեկնաբանություն անեմ, եթե դեմ չեք, շատ է խոսում են մասին, որ դրամահավաքությունը շարունակվում է։ Դրամահավաքությունը չի շարունակվելու, եթե դուք չցանկանաք, որ դրամահավաքությունը շարունակվի։ Դրամաշորթության դեպքեր չեն լինելու, եթե դուք չցանկանաք, որ նման դեպքեր լինեն։ Հետևաբար, երբ որ դպրոցում կլինի, մանկապարտեզում կլինի, ինչ որ բաների համար գումար են հավաքում անդադար, հարց բարձրացրեք, ինչի համար։ Եթե կա պետություն, որ ստանձնել է նախակրթական շրջանում բալիկների դասերակության հարցը։ Ուղղակի մեծ հարց է, որ այդ բալիկների կրթական, ուրեմն ծրագրերի մասին շատ հետևողական պիտի լինենք։ Դրա համար եմ ասում, մենք որպես ցնող այս հասարակության ամենակարևոր բաղադրիչներն ենք։ Եվ եթե մենք պետությունից ինչ-որ բան պահանջում ենք, մենք պիտի պետության աչքը մտցնենք այդ խնդիրը, որ կարողանանք այդ խնդրի լուծումնել գտնել, հա։ Եթե լռենք, գնանք տուն, կնոջ հետ քննարկենք, ասենք դե լավ, դե էսպես է, դե լավ, դե մի խոսա, ինչի՞ է պետք, թեման չի զարգանալու եւ մենք հաջողություն չենք ունենալու։ Աննան Ղարիբյան միացել է, պարոնայք, ներողություն եմ խնդրում կրկին, կանանց հնարավորություն տանք խոսել, զրուցել, նաեւ կարևոր թեմաներ հետ մեզ հետ քննարկել, խոսքը փոխանցենք ձեզ բարեկամս, կարծես թե կապի մեջ եք, հա, թե կապի մեջ չեք այլևս։ Ես փորձեցի միացնել բարձրախոսը մեր հայրենակցի, որպեսի, ահա, Աննա ջան, խնդրում եմ սեղմել բարձրախոսի կոճակը, այն կապույտ երանգ է ստանում, եւ դուք միանում եք, ուսամ կարողացաք եւ մենք ձեր շուտով կլսենք։ Բարև ձեզ, այո, կարողացան, շնորհակալ եմ։ Նախ ասեմ, իրականում հետևում եմ բոլոր եթերներին, շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների համար, գրեթե ամեն ինչ ինչ որ խոսվում է, ոնց որ թե իմ սրտից լինի, ձեր մեկնաբանությունները, այսպես ասեմ։ Իսկ ինչ որ վերաբերվում է կրթական ոլորտին, ես միշտ մի բան գիտեմ, որ ծնողի շատ մեծ բան է գալիս, այո, մենք միշտ պարտադրում ենք ուսուցիչներին, բայց ամեն դեպքում լինի դա վճարովի դպրոցն է, լինի թե սովորական, հա, պետական դպրոցները, ստեղ սովորող երեխան մեկ է սովորելու, հետևողական ծնողի մոտ երեխան մեկ է սովորելու։ Ես ինքս սովորել եմ սովորական մի դպրոցում, որ եղել է Հրազդան քաղաքում, ու այսօրվա դրությամբ իմ ընդհանրմենը դպրոցական գիտելիքներով ես շատ ավելի մեծ բարձր գիտելիքներ ունեմ, քան մի գուցե այն մարդիկ, ովքեր համասարաններ են սովորում, օրինակ եմ ասում։ Ուզում եմ ասեմ, սովորող մարդու համար անկախ նրանից որտեղ էլ որ լինի, եթե հետևողական են, միևնույն է, այդ մարդը հաջողության կհասնի։ Այս մեկ։ Եթե ինչ որ վերաբերվում է մեր կյանքերում, ընդհանրապես ծնողը պետք է սերմանի երեխու մեջ այդ հայրենասիրությունը։ Ես միշտ իմ երեխեքին ասում եմ, որ դու պետք է դառնաք այնպիսի մարդ, որ ձեր խոսքը կարողանա հարգվի ես կյանքում, այսինքն այնքան բարձրանաք, որ դու կարողանաք խոսակ ես պետության մեջ, որ դու կարողանաք իրավիճակներ փոխեք, այսինքն մոտիվացնում եմ նրանում, որ իրանք մարդ դառնան առաջինը, ճիշտ մարդ մեծանան, ճիշտ քրիստոնյա մարդիկ մեծանան, այսպես ասեմ, հա, սիրելով կողքիններին ու ճիշտ արժեքներ ունենալով, ճիշտ ընկերություն սերմանելով, սենց ասեմ, իրանք կողքիների հանդեպ իրանք կարողանան
իրան շրջապատում ճիշտ իր գրավեն։ Մի խոսքով, ասածս որն է, եթե մարդ ինքը դրականով ալծված է կյանքում, միևնույն է, իր շուրջը կհավաքի դրական մարդիկ։ Իսկ ինչ որ վերաբերվում է ուսուցիչներին, ես միշտ մի բան կասեմ, չկա կոռուպցիա, չկա դպրոցներում դրամահավաքություն գրեթե չկա։ Հիմա չկա, ասենց ասեմ, որտեղ առաջ միգուցե եղել է, բայց հիմա գրեթե չկա։ Եթե այն մի 500 դրամն էլ կամ 1000 դրամն էլ մի մարտի 8-ին մարտ ինչ որ մի ծաղիկ ենք ուզում գնենք մեր ուսուցչի հանդե, համար դա ընդհանրապես շնորհակալություն է մեր կողմից, դա մեծ բան չի մեր ուսուցչի հանդե, եթե մենք ուզում ենք ծնողներով մի փոքրիկ շնորհակալություն հայտնենք, օրինակ, ու խնդրում եմ, որ սենց չբարձրաձայնել, որ ամեն ինչը վատ է, չգիտեմ, սենց ինչ որ բաներ ատեղ ունենում, չէ, ժողովուրդ ջան, Հայաստանում այդպես չի, ես ինքս Երևանից եմ, չկա այդպիսի բաներ։ Եթե միայն այն դեպքում, երբ որ ծնողը ինքնա ցանկանում, եւ մենք ինքներս ենք ընդդում, որ ուզում ենք մեր ուսուցչին ուղղակի շնորհակալություն հայտնենք, սրանով էլ փակեմ այս թեման։ Իսկ ինչ որ վերաբերվում է, երբ որ գնում են օտար երկիր, ես ինքս առաջարկներ ունեցել եմ իմ լավ ընկերներից, դեռ ընտանիքս նոր է ստեղծվում, եւ ամուսնուս համար, եւ իմ համար նորմալ աշխատանք էին առաջարկում, բայց մենք երկուսս էլ որոշում կայացրեցինք դուրս չգալ Հայաստանից։ Ես ասեցի, թող մնամ իմ փոքր սահմանի մեջ, իմ բայց ես իմ երկրում փորձեմ ծավալվեմ ու դուրս չգամ, ու այդպես էլ եղավ, ու փառք Աստուն, այսօր ամեն մեկս մեր տեղը գտել ենք, ունենք ընտանիք, ունենք երկու տղաներ, մեծացնում ենք, ու գիտեք ինչն է հետաքրքիր, որ այդ սերը հայրենիքի հանդեպ, չգիտեմ ինչքանով էլ ուզում է լինի, ես անգամ երբ որ ամառը, ամառվա օրերին ասենք գնում եմ թեկուս Վրաստան, հա, մի քանի օրով հանգստանալու, կարող այն վրա ծիծաղեն այս պահին, բայց ես ինձ դավաճանված եմ, դավաճանած եմ զգում, այսպես ասեմ։ Այսինքն եթե մենք ինձ ասում ենք, որ լրի վազնի մոտեցում, Աննա ջան, լրի վազնի մոտեցում, ամենայն ես ասում եմ, ինձ պետք է գնամ, օրինակ հասնեմ Վրաստան, եթե ես կարող եմ նույնը լինեմ Դիլիջանում, թեկուս մի ծառի տակ նստած, անկեղծ եմ ասում, ես գերադասում եմ իմ սարը, իմ քոլը, իմ գետը, քան են ինչ որ կա այնտեղ, որովհետև ես ոչ մի լավ բան չեմ տեսնում այնտեղ։ Աննա ջան, անչափ շնորհակալ եմ ես բարեկամի համար, ինչն ամենակարևորը։ Իսկ ինչ որ վերաբերում է, երբ որ դուք ասել եք, որ գնալ հետ դառնալու։ Գնալ հետ դառնալ պարտադիր պետք է, որտեղ մշակույթը փոփոխվում է։ Աննա ջան, բան չասեցի, բայց մենակ մի բան եմ ուզում, հա, մի բան եմ ուզում նաև ասեմ, որ երբ որ մի հատ սենց օրինակ կա, սա էլ ասեմ ու վերջացնեմ, որտեղ գիտեմ մարդիկ շատ են ուզում խոսեն, մի մայրը իր աղջկան կոչ անում, որ վատ ճանապարից վերադառնա ու դառնա ճշմարիտ քրիստոնյա, այսպես ասեմ, աղջիկը անդադ ասում է, մամ, դե թող իմ կյանքը ապրեմ, վերջացնեմ, նոր հետո կյանքից վերջում կհասկանամ ճիշտ կյանքով կապրեմ, մի խոսքով այն սխալները կթողնեմ։ Հետո աղջկա ծնունդի օրը, երբ որ բոլոր բարեկ ընկերուհիները հավաքված են լինում, մայրը վերում է մի փչացած ծաղկեփունջա նվիրում, թորոմած ծաղիկներով, աղջիկն ասում է, «Մամ, դու ինձ անպատվում ես իմ ընկերուհիների առաջ, ես ինչ քայլեր քո կողմից»։ Մայրն ասում է, «Ես ուրիշ տարբերակ չունեի, ես էլ ինչպես բացատրեմ քեզ, երբ որ դու մեծանաս, թորոմես, ոնց որ այս ծաղիկը քեզ համար ոչ մի նշանակություն չունի, նույնպես էլ քո թորոմած կյանքը էլ արդեն նշանակություն չի ունենա ինչ որ մեկի համար»։ Ու այդ օրինակը շատ պարզ է, ես միշտ ուզում եմ այն մարդիկ, ովքեր արտասահմանում են, այո, փորձեն վերադառնան հայրենիք այն տարիքում, երբ որ իրանք կկարողանան դեռ ներդրում ունենան այս երկրի մեջ, ու ամեն մեկս կառուցենք այն լավը, մեր ներդրում ունենանք այն ինչով մենք կկարողանանք ու շնացնենք մեր դրականով, մեր լավով, մեր սիրով։ Այսքանը շնորհակալ եմ։ Պատմիկ օրինակ էր, Աննա ջան, անչափ շնորհակալ եմ, շատ-շատ տեղին էր օրինակը, առակիպես էր անգամ հնչում ազնիվ կասեմ Աննայի այս պատմությունը, որ պատմեց թորոմած ծաղկի մասին։ Իրապես ես մեր մյուս հայրենակցին, որ Կիպրոսից միացավ, որևէ բանում կրկին, որևէ մեկին չեմ կարող մեղադրել։ Ունեմ պարզապես իմ պատկերացումը եւ վերաբերմունքը հայրենադարձության, վերաբերյալ հայրենիքում ապրելու, վերաբերյալ հայրենիքից հեռանալու, վերաբերյալ եւ այդ ազատ եւ անկաշկանդ հայտնում եմ ինքս արտիկը եւ պնդում եմ, եթե դու ծայրահեղ հիվանդ չես, եթե դու ունես շատ ծայրաստիճան խնդիր, պարզապես Հայաստանից շտապ հեռանալու, կյանքի վտանգ, բալիկների կյանքի վտանգ, ծնողների կյանքի վտանգ,
ուրեմն մնացած բոլոր դեպքերում ինձ համար անհասկանալի է Հայաստանից հեռանալը։ Պարոնայք, շնորհակալ եմ ներողություն խնդրել ձեզ ձեզնից գնանց ձայն տալու համար։ Հիմա էլ Միլենային միանանք, մեր շատ լավ բարի բարեկամը էլի կրկին ակտիվ, շատ անչափ ակտիվ ակտիվիստներից համացանցային մեր ընկերներից։ Միլենա ջան, խոսքը քեզ, եւ ես կարծում եմ, որ Միլենայի հետ այդուն նաեւ կարող ենք, եթե Վարոն էլ է այստեղ, Վարոնին էլ կարող ենք միացնել, այստեղ խանչապ կարևոր հարցեր քննարկեն։ Կարծում եմ Միլանայի հետ քննարկման առարկա կարող է դառնալ այդում եւ հայրենադարձությունը եւ Հայաստանում անվտանգության ապահովումը եւ այս կոնտեքստում արցախայերի ինտեգրումը նաեւ Հայաստանի բոլոր համակարգերին եւ բոլոր մշակույթներին, որոնց կարող են մեր հայրենակիցները ճանոթ չլինել, հաշվի առնելով, որ Արցախը եղել է անկախ հանրապետություն։ Միլանա ջան, ողջույն, շնորհակալ եմ, որ միացար, եթե մենք ունենք կարոտած, շատ ոգևորված, շնորհակալ եմ։ Ես գիտեի, որ դուք իհարկե իմ խնդիրը մի քիչ ավելի կբարձրացնեք թեմաների հագեցվածության առումով, բայց նախորդ խոսողների հետ կապված ասեմ, շատ շնորհակալ եմ ինձանից առաջ խոսող աղջկան, լրիվ օբյեկտիվ, լրիվ ճիշտ, լրիվ հավասարակշռված ու կշռադատված մտքերի համար։ Մենք իհարկե ոչ մեկին դաստիարակելու կամ խելք կրատելու միտում չունենք, բայց այստեղ հնարավոր պետք է լինի արտահայտել այն կարծիքը, որը որ հասարակության մեջ կձևավորի ճիշտ արժեհամակարգ։ Անդրադառնալով նախորդ թեմային, Դավիթ ջան, եթե կարելի է, ես մոտ միացա զրույցին այն ժամանակ, երբ որ խոսվում էր աշակերտների սոցիալական վիճակից ձևավորված արժեհամակարգի մասին, միանշանակ համամիտ եմ ձեր կարծիքի հետ, ոչ թե ձեր զրուցակցի, թող ներող լինի, որովհետև եթե վերցնենք նույնիսկ հայ մեծանուն գրողների, նրանցից շատ քչերն են եղել ապահով ընտանիքների բալիկներ, բայց մեծացել ու դարել են մեծագույն մտքեր։ Այնպես որ սոցիալական իրավիճակը նույնիսկ խթանիչ դեր կարող է ունենա մարդու ձևավորման մեջ, ավելի ամբիցիոզ են լինում են մարդիկ, ովքեր որ ունենում են նեղ պայմաններ, որտեղ նա ով ապահովված ամեն ինչով ձգտումներն են քիչ։ Հա, պակասում են, ինքնըստինքի մոտիվացիան պակասում է, Իրինա ջան, շատ ուժեղ։ Քաոսից կարող ենք հիշել, ալիմյանի զավակներից, մյուս օրինակներ շատ են։ Ինչ վերաբերում է ինտեգրմանը կրթահամակարգին, կոռուպցիային ու մնացածին, բնականաբար առանց կառավարության աջակցության մի քիչ դժվար պիտի լինի, բայց երևի յուրաքանչյուրի անհատական աշխատանքն էլ է կարևոր, որպեսզի մենք կարողանանք թեկուս տնտեսվարող փոքր սուբյեկտներ, նրանք ովքեր որ ունեն ինչ որ բիզնեսներ, բացեն աշխատատեղեր, հնարավորին չափով թեկուս կես դրույքով ինտեգրեն, ներգրավեն մարդկանց, առայժմ ժամանակավոր, որպեսզի մարդիկ կարողանան ոչ թե որթեգրեն, կներեք, որ այսպես եմ ասում, մուրացկանի կարգավիճակը, այլ լիիրապ քաղաքացու կարգավիճակը, որը սեփական քրտինքով նոր իրավիճակներում զրոյից սկսելու հնարավորություն պիտի ունենա մեր աջակցությամբ։ Մեր ասելով նկատի ունեմ արդեն պետությունից զատ, իմ, ձեր, մյուսի նրանք, ովքեր որ ունեն ինչ-որ հնարավորություն ապահովելու աշխատատեղեր, անպայման հնարավորություն ունենան ինչ-որ հարթակներում ներկայացնելու իրենց առաջարկները, որտեղ մարդիկ կարողանան հաղորդակից լինել։ Օրինակ, արտագաղթի հետ, բռնի արտագաղթի օրերին, եթե տեղյակ եք, բացվեցին, կներեք, էլի ես մի քիչ դժվարանում եմ հիմա հայերենով, գիտես Դավիթ ջան, որտեղ եմ, приложение открыли сразу же, հենց նույն րոպեին tikunk.am բացվեց հավելվածը, որը հնարավորություն էր տալիս մարդկանց իրենց առաջարկները տեղադրելու, եւ նրանք, ովքեր որ փնտրում էին բնակարան, օգնություն, հումանիտար աջակցություն, թեկուզ հոգեբանական աջակցություն, կարող էին գեոլոկացիայով անգամ հնարավորին մոտ պունկտը գտնել։ Շատ կարևոր էր մեր IT աշխատակիցների ներդրումը այդ գործին։ Այսինքն, ես կարծում եմ, որ հայրենասիրությունը դա ոչ այլ ինչ է, քան պատասխանատվություն եւ հոգատարություն։ Այդ երկու բանը, եթե ամեն մեկը որթեգրի իր համար ու հասկանա, որ ինքը կապ ունի այն ամենի հետ, ինչ որ կատարվում է, ոչ միայն փնովելու դերը ստանձնենք ու բոլորս ասենք, թե ինչքան է վատ, այլ մի հատ ինքներս մեզ հարց տանք, իսկ մենք ինչ ենք արել, որ լավ լինի։
Ամեն մեկը մեծ է։ Մինելա ջան, պիտի գործողությունների գնան։ Իսկ մենք ժամանակ ունենք գործողությունների գնալու։ Գործողությունների գնում ենք, մենք միահամուռ կերպով ընտրում ենք լավագույն Կիպրոսներն ու Մոսկվաները եւ գնում ենք այնտեղ, հարմարվում ենք ու հանդուրժում ենք ամենավատ պայմանները, բայց դա գերադասում ենք մեր երկրում մի փոքր նեղությունների մեջ ապրել, բայց իմանալ, որ վաղը մյուս օր на чужбине ты всё равно чужой. Ինչքան ուզում ալինես։ Սայլենակիստենից նշեմ, որ Միլենան գոնե թե տեսեք ինչ ազնիվ եւ ինքնակնդատական վերաբերմունք ունի, այս պայն Միլենան Հայաստանում չի գտնվում, բայց ինքը պարզ պատկերացնում է, թե ինչի մասին է խոսք գնում։ Այո, շատ ցավալի է, մենք ազնիվ պիտի կրկին ասեմ, քննադատել իհարկե հնարավոր է։ Ես փորձում եմ ամեն բան անել, որպեսզի այդ թումն եւ Հայաստանում դիտացվեն պայմաններ, որպեսզի մարդիկ հետ վերադառնա։ Շատ շուտով մենք նաեւ կհայտարարենք հայրենադարձության մի ծրագրի մասին, որոնք այո, որը պետությունը չի իրականացնում, բարեկամներ։ Իրենա ջան, ես էլ սա լավ հնարավորություն է վեստ։ Մենք այստեղ խնդիր ունենք, գիտեք ինչի, կներես Դավիթ ջան, հայրենիքում գտնվել ու ոչինչ չանելը ապիկարության ինչ որ ստրատեգիա ունենալու անդադ բողոքելը մի բան է, մյուս կողմից իմ գալը կոնկրետ այստեղ 5 ամիս արդեն, որ ես բավականին երկար դաթարից հետո էլի հետ եկա, որովհետև իմ գործունեությունը 10 տարվա այստեղ է ծավալվում, ու այստեղից ես ավելի օգտակար եմ Հայաստանին, քան Հայաստանում լինելով այս պահին, որովհետև իմ ներուժը, իմ հնարավորությունները ժամանակին ես լսեցի նաև այդ առաջարկը ինձ էլ էին արել ինստիտուտում մնալ ու դասավանդելու, ես էլ այդ նույն կոմպլեքսներից տարապելով, որ ես այդքան էլ երիտասարդ եմ, արժանի չեմ, երևի ավելի լավ կադրեր կան ովքեր որ պիտի զբաղեցնեն այդ տեղը, ես հրաժարվեցի ու կոռուպցիոնի սխեման աշխատեց այն մարդկանց համար, ովքեր այսօր զբաղեցնում են այնտեղը, որը որ ես արժանի պետք է զբաղացնեի, հիմա ես արդեն հասկանում եմ, որ ես մեծ սխալ եմ արել առաջին իմ պետության համար, առաջին իմ աջող սերնդի համար, ես մեծ թերացում ունեմ, որի համար երևի այսօր եթե բողոքում եմ, որ ամեն ինչ վատ է, մեկ-մեկ ինձ եմ քլնգում, որ դե այնտեղ լինեիր, թող վատ չլիներ, ներսում լինեիր, որ մի բան կարողանայիր փոխել։ Միլենա ջան, ես իրավիճակն էլ կփոխվի, հավատացած եղեք, նորից եմ ասում, եթե պետությունը ինչ-որ պահի հայրենադարձության բավարար ծրագրեր չի իրականացնում, ես ազնվությամբ ոչ թե իշխանությունների մասին է խոսքը, այլ պետության մասին է խոսքը, որտեղ այդ պետության նկատմամբ փոխհատարություն պիտի ցուցաբերես։ Վաղուց արդեն ինձ մոտ այդ թեման փակվել է, որ ես պիտի սպասեմ պետությունը ինչ-որ բան անի, որ ես գնահատեմ լավարես թե վատարես։ Կարող եմ քննադատել, բայց երբ հասկանում եմ, որ դրան պարզապես պետության ձեռքերը չեն հասնում, կամ կառավարության ձեռքերը չեն հասնում, ես եմ ձեռքերը երկարացնում դրան հասցնելու, այդ բանը պատրաստելու եւ պետությանը հրամցնելու համար։ Մեր մոտ եկել են փուլը, որ ես 32 տարեկան պետությանը պիտի սովորեցնենք, բոլորով հոգ տանենք, մինչեւ սա ոտքի կկաննի եւ մարդ կդառնա։ Ու շատ կարեւոր է յուրաքանչյուրի ճիշտ ներդրումը, յուրաքանչյուրի ներդրում ասելով ոչ միայն ֆինանսական, այլ նաեւ ներուժի, եթե դուք գտնում եք, որ ձեր մեջ կա այն կորովը, այն ուժը, այն երանդը, այն հայրենասիրությունը, այնքան շահարկված բառը արդեն, ոնց որ ասում ես, միտքը կորումա, հայրենասիրությունը հենց այդ պատասխանատվության ու հոգատարության տեսանկյունից, եթե կա, ուրեմն պետք է ծառայի այդ ամեն ինչը հենց ի նպաստ հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության բարգավաճման, ընդլայնման, զարգացման, ու առաջի հենց միշտ եթերներում էլ, երբ որ այս թեմաներով խոսում ենք, իդեպ ամսի 29-ից հետո ես պապանձվել եմ, անգամ եթեր չեմ կաղանում անեմ, սա իմ առաջին հրապարական ելույթնը, մենք պետք է հասկանանք, որ այս թեմայով ես խոսել եմ իմ կյանքում շատ կարևոր մարդու հետ, որ քաղաքական ասպարեզում էլ փոքր մարդ չի, ու երբ որ ես հարցեցի ելքը, որն է, ասեցի ելքը կրթության ոլորտը լրիվ կարգի բերելն է, խթանել, պատրաստել են կադրերը, որոնք որ անաչառ, անկողմնակալ, ճիշտ արժե համակարգով կզարգացնեն մարդկանց, կդարձնեն այն մարդիկ, ով, այսինքն այդ ազգային գաղափարախոսություն, ազգային արժեքներ, ընդհանուր միտք, ընդհանուր նպատակ, այդ ամենը համակարգել ու հրամցնել մարդկանց այնպես, որ մեծ ու մանուկ միանգամից մտնեն այդ պրոցեսի մեջ։ Ես ասում եմ, դե մի 30 տարի կպահանջվի, էլի ասում եմ, ես դա ասում եմ 30 տարի առաջ, բայց ինձ լսող չեղավ։ Այսինքն մենք ամեն առումով, ցավով պիտի նշեմ, որ ամեն առումով ահագին վրիպած ենք հիմա։ Իրենա ջան, սա անչափ կարևոր հարց է, որը մի առանձին քննարկման թեմա պիտի դառնա, ես ենթադրում եմ, որ մի օր
ուրեմ կրթական ոլորտի անկախ մասնագետ կհրավիրեմ Telegram-ի սթրիմին կամ YouTube-ի սթրիմին, էական նշանակություն չունի եւ ես բոլոր բարձրացած հարցերը կքննարկեմ, որտեղ յուրաքանչյուրը առանձին թեմա է։ Քեզ անչափ շնորհակալ եմ, որ շնորհակալ Դավիթ ջան, մերսի։ Բարձրացնելու համար եթերում դեռ հնարավորություն կունենանք միասին զրուցել online, ես հիշեցնեմ, որ հիմնական թեմաները ամենասկզբում հայտարարված էին հայրենադարձությունը, բայց դրան միացան նաև կրթությունը եւ այլն։ Մեր հայրենակիցները Telegram-ի chat-ում գրում են, որ կա խնդիր, մասնավորապես Հովհաննես Վարդանովի կողմից բարձրաձայնված, որ գմբետների կառուցումը Հայաստանում խոշնդոտում է պաշտպանության նախարարության կողմից։ Ես վստահ եմ այն մարդիկ, ովքեր իմ հանրային գործունեությանը հետևել են, ես բազմաթիվ անգամներ եմ Վարդանովի հետ հարցազրույցներ ունեցել, այո, այդպիսի խնդիր ժամանակ առաջանում է, գոնե թե այն վայրերում, որտեղ որ ոման փորձ է կատարում, օրինակ այդ գմբետները, եթե չեմ սխալվում, Արմենն էր Մելիքյան թեման ուզում քննարկել, եթե դեմ չեք բարեկամներ թեման քննարկենք, որտեղ ահագին շատ է շրջանառվում, անգամ ինչ որ խնդիր էր առաջացել, զանգել էին պաշտպանության նախարարությունը այս թեման քննարկելու, պաշտպանության նախարարությունից ասել էին, որ իբրև պաշտպանության նախարարությունը, եթե չեմ սխալվում, ուրեմ չի աջակցում այս ծրագիրին, անգամ արգելել է այդ ծրագրի իրականացումը։ Ես հիմա Արմենին Մելիքյան միացնեմ, ես որքանով հասկացա Արմենը ահագին տեղեկացված է այս թեմայի շուրջ, այո, պարոն Վարդանով բողոքում էր այս մասով, ասում էր, որ խոչընդոտներ կան, ոչ այնքան խոչընդոտներ, որքան դանդաղ կոտություն, հա, ես Վարդանովից, եթե անկեղծ բողոք պաշտպանության նախարարության վերաբերյալ չեմ լսել, որտեղ Վարդանովը անում է այն, ինչ որ ինքը անում է, անում է այն, ինչ որ ինքը ճիշտ է համարում, դա գմբեթը կլինի, գմբեթ երկուսը կլինի, ուրեմն մարտական պատրաստության մակարդակի բարձրացումը կլինի, էական նշանակություն չունի, մարդը անում է այն, ինչ որ անում է, եւ այո, լավ կլիներ, որ այդ լավ գործը անելիս Վարդանովին չխանգարեն։ Ես որքանով հասկացա Արմենը Մելիքյան չմիացավ, եթե չմիացավ, իմանանք։ Արմեն ջան, բարձրախոսդ միացված եք կարծես թե, ես խոսքը տալիս եմ քեզ, եթե գմբետների մասով ինչ որ ասելիք կա բարեկամս։ Ալո։ Ողջույն, ողջույն Արմեն ջան։ Բարև ձեզ։ Նախ ուրեմն ցանկանալի առանձնահատուկ շնորհակալություն հայտնելու ես, որովհետև ինձ շուտ հիմա դուք անում եք այդ ոչ այլ ինչա, քան ազգի դաստիարակություն, որովհետև ես ամպագորգոր կան չի, բայց անչափ շնորհակալ եմ, ցավը տանեմ։ Չէ, չէ, բան չունեմ ասելու, մի փոքր հնարավոր է ինչ-որ մեկի համար պաթոսային հնչի, բայց ոնց որ ասում են, ճիշտ խոսելը շանտ ուղություն չի, չէ՞, վերջապես։ Ուրեմն գմբետների հետ կապված կոնկրետ այնպես չի, ես ինչ-որ խորապես տեղեկացված եմ, մոտ 1 ժամ առաջ տուն մտա, ուղակի YouTube-ով հանդիպեցի, 30 րոպեանոց վիդեո սկրինը ուղարկել եմ։ Մենք չնայած ուղակի վերնագրից ելնելով ու բոլորս էլ իհարկե կարծում եմ, որ մտահոգա արժանավորում ես կարևորում այդ թե գմբետների թե ընդհանուր ռոմայի գործունեությունը, ու ես ինչ որ քաղաքական հայտարարություն չէի ուզենա անել, բայց ամեն ինչ գնում է նրան, որ հետս հետե ես այս ստրիմը, ստրինի ձևաչափը նույնպես ողջունում եմ, ու բոլորը յուրաքանչյուրը իրեն հուզող հարցը բարձրացնում է։ Հիմա ես Հայաստանի քաղաքացի եմ, ես ուսանող եմ, ու արդյոք սա դավադրության տեսությունների ժանրից չի, ինչ է նշանակում ռոմայի նման կազմակերպության, որը իր վրա այսպիսի կարևոր առաքելություն ավերծրել, ով որ մարտիկները մարզում, ով որ հետս հետը թե ինֆորմացիոն դաշտում, թե եւ այլն, որը որ տեղ-տեղ թվում է թե մեր երկրից էլ ավելի մեծ գործ է կատարում ինֆորմացիոն դաշտում, որտեղ մենք բոլորս է գիտենք, թե Հովհաննես Վարդանովը խոսել է, չէ՞, վերջապես այդ մարդը, մենք իր մասնագիտական մարդկային հատկություններին ծանոթ ենք մեծապես արդեն։ Արդյոք սա դավաճանություն չի, ի՞նչ է կատարվում, ի՞նչ ենք մենք հանդուրժում այս ամեն ինչը, ու էլի այդպես շարունակ։ Արմեն ջան, եթե դեմ չեք, ու ներողություն, հազար ներողություն, ես մի կարճ նկատ առում եմ անեմ, ուրեմն ես թեկուս կկրկնեմ, բայց ես էլի ու էլի ողջունում եմ ձեր մոտեցումը, ձեր աշխատելավոճը եւ այլն, ու կարծեմ 1-2 անգամ ականատես եմ եղել չակերտավոր ասած, որ ինչ որ դու քաղաքական նկարտումներ չունեք, ես դա էլ եմ հասկանում, դա էլ պրոֆեսիոնալիզմի, մարդկային հատկությունների կողմից թելադրված, պայմանավորված երևույթ է, լրիվ հասկանում եմ, բայց այդ
դաստիարակությանը վերադառնալով ասեմ, որ ես անձամբ կարիք եմ տեսնում սերնդափոխությունից մի 10 րոպե առաջ խոզ գնաց։ Եվ այլն, նույն կոմունիստների փորձը, այսպես ասեմ, երբ որ Ժնևում կարծեմ ու Եվրոպայով մեկ կոմունիստները թափառում էին մինչ 17 թվականը, իրենք ռուս ժողովրդին, ինչքան էլ այն ժամանակ անգրագետ լիներ ռուս ժողովուրդը, իրենք իրենց հասարակությանը դաստիարակեցին, անկախ նրանից, թե ինչպիսի կեղտոտ միջոցների են դիմել, դաստիարակեցին, բայց փաստացի 1900-ականներից իրենց գրականությամբ եւ այլն։ Մենք հիմա այս 30 տարվա սխալները, կեղտերը, բաց թողումները եւ այլն, մեր անտարբերությունը, որը որ մեծապատիվ սպարապետը նույնիսկ ասում էր, որ դա ավելի մեծ քարիք է, քան դավաճանությունը, անտարբերության մասին է խոսքը, ես ձեզ կխնդրեի, դուք որպես լրագրող, որպես հասարակության լայն զանգվածներում տարածում ունեցող, մենակ Telegram-ում 11,000 հոգի լսող ունեք, կարևորելով ձեր գործունեությունը, կցանկանայիս 30 տարվա ընթացքում այն վերակատարները, ովքեր որ եղել են, բոլորին անդրադառնանք, որովհետև այն քրիտիկական mass-ան, որը որ քիչ թե շատ այսօր կա, Երևանի ավականու ընտրություններ ենք ունեցել մենք, տեսել ենք, թե ով ինչպիսի արդյունքներ ա գրանցել, շատ թե քիչ, ինչքան էլ որ դրանք իրականությանը համապատասխանեին, բայց քրիտիկական զանգվածը, որը որ պետք է մեծամասնություն ձևավորի, այսօրվա դրությամբ այսպիսին ա, այսօրվա դրությամբ այսպիսին ա։ Արմեն ջան, անչափ շնորհակալ եմ նախ թեմայի համար, եթե թույլ տաս մի կարևոր նշում անեմ, ես հաղորդումը վերջին ովայի վարդանով չեմ տեսել, ազնիվ կլինեմ, ովային անչափ հարգում եմ, ես չեմ տեսել, այսինքն չեմ կարող կարծիք հայտնել, որովհետև չգիտեմ դեռևս ինչ մտքեր է արտահայտել ովան եթերի ընթացքում, չեմ կարող նաև պնդել, որ ինքը այնտեղ ուղիղ մեղադրել է օրինակ պաշտպանության նախարարությանը, բայց ես վստահ եմ, որ կա խնդիր բյուրոկրատիայի հետ կապված, կա խնդիր որոշակի խնդիր շատ պահպանողական սպաների հետ կապված, որոնք չեն հասկանում, թե ինչու պիտի ինչ-որ մեկը գմբետներ կազմակերպի, բայց օրինակ պնեն դրանով չզբաղվի, չհասկանալով նաև, որ սրանք օպերատիվ հարցեր են, որ հասարակ ուսումը եւս իր վրա կարող է վերցնել։ Ես քիչ առաջ խոսում էին այն մասին, որ ծնողը ինքը իր հերթին պիտի գնա դպրոցը բարելավելու ճանապարով, այսինքն ներքևից վերև ճնշումներ գործադրելով։ Նախկին զինվորականները, մարդիկ, ովքեր ակտիվ են զինվորականության հարցերում, իրենք պիտի ներքևից վերև ճնշումներ գործադրեն։ Պիտի ստեղծվեն ռազմահայրենասիրական կառույցներ, որոնք պիտի ուղիղ համագործակցեն պետության հետ։ Ես անջատ կառույցներ չեմ պատկերացնում եւ իդեալական կատարյալ պետություններում, եթերներից մեկի ժամանակ նշել էի, որ բոլորին վերջերս եմ Շվեյցարիայից վերադարձել, որտեղ կարիք ունեի այնտեղ ուսումնասիրել, թե այդ մարդիկ ինչպես են իրենց կյանքը անվտանգային քաղ պաշտպանության տեսանկյունից կազմակերպում։ Այնտեղ եւս կան բազմաթիվ ռազմահայրենասիրական կազմակերպություններ, հա, որոնք զբաղվում են մարդկանց, մարտական պատրաստվածությամբ, այն ընթացքում, երբ որ ծառայության չեն գնում այդ մարդիկ, բայց դրանք բոլորը աշխատում են պետության հետ փոխկապակցված, որովհետեւ կան իրավիճակներ, որ պետությունը այո դիմում է նմանօրինակ կառույցներին ինչ-ինչ խնդիրներ լուծելու համար, այստեղ գաղտնիք չեմ բացում, հայտնի ճշմարտություն եւ հայտնի պրակտիկա է, եւ հետեւապես մեր պետությունն էլ դեռ ամբողջությամբ չի հասկացել, թե ինչ է իրենից ներկայացնում ոման, ինչ է իրենից ներկայացնում Պոգան, ինչ է իրենից ներկայացնում Ազատազենը, մարտական եղբայրությունն են բոլոր ընկերակցությունները, որոնք միտված են մարտական պատրաստության մակարդակի բարձրացմանը։ Ինչու՞, որովհետև պետությունը վախենում է շատ դեպքերում նման կառույցներից, ինքը չի կարողանում նման կառույցների հետ աշխատել։ Պարզ օրինակ բերեմ, 1991 թվականից ի վեր միակ ռազմական կամ ռազմահայրենասիրական կազմակերպությունը, հասարակական կազմակերպությունը Հայաստանում, որ գործել է ամբողջ ծավալով, եղել է երկրապահ կամավորական միությունը։ Եվ երկրապահ կամավորական միությունը մոնոպոլիստն է եղել դաշտի, ինչի ինքնին հնարավորություն չի տվել այլոց առանձին ակտորների ձևավորել նման հասարակական կազմակերպություններ, որովհետև ԵԿՄ-ն ամեն ինչ էր, որովհետև ԵԿՄ-ն հիմնվել էր սպարապետի կողմից, եւ հետեւապես ոմաները, պոգաները, մարտական եղբայրությունները, ազատազենները հնարավորություն չունեին աճելու, եւ քանի որ հետս հետ է երկրապահ կառավարականների միությունը հետ գնաց իր ընթացքի մեջ, կոպիտ ասած դե ազնիվ պիտի լինենք, փլուզվեց, ձևավորվեցին այլ կառույցներ, որովհետև դաշտը պիտի լցվի, և պետությունն էլ սրան պիտի սովորի, կատարյալ տարբերակով պետությունը պիտի աշխատի, և սկսելու է աշխատել այն պահին, երբ որ չվախենա այդ կազմակերպություններից։ Ես վստահ եմ, դուք հետևել եք նաև Զենքի և Զինամթերքի հարցին, երբ որ
օրենքը ընդունվեց զենքի ազատականացման մասով, առաջին նպատակն այն էր, որ ազատազանները, փոգաները, ոմաները, մարտական եղբայրությունները վերցնեն քննությունների լիցենզիաները եւ ինձնից, ձեզնից քննությունները իրենք վերցնեն, լիցենզիաները զենքի կրման իրենք տան, բայց պետությունը էստեղ էլ վախեցավ, որտեղ վստահ չէր, չէր կարողանում վստահել այդ կազմակերպություններին եւ պատասխանատվությունը դրեց ոստիկանության վրա, բայց սա էլ է փոփոխվելու հավատացած եղեք եւ այս համագործակցությունը եւս սավալվելու, մենք շատ էմոցիոնալ ենք ամեն ինչին, այն շատ անհամբեր ենք, ուզում ենք որ ամեն ինչ տարակ տեղի ունենա, բայց սրա համար ժամանակ է պետք, որովհետև պատմական հետ ենք անցել ենք ընդհանրապես 2-3 տարի իրավիճակից, 2-3 տարի ու այդ 2-3 տարվա ընթացքում շատ բաներ է տեղի ունեցել, ես փակագծերը չբացեմ, բայց հաստատ այն հարյուրավոր, եթե ոչ հազարավոր, գնաց այնց հազարավոր մարդկանց շարքից են, որ այս վերջերս էլ էսպիսի ոնց որ քիչ առաջ նշվեց էմոցիոնալ եւ այլն, բայց հասկանում եմ խոսքի ինչի մասին է, բյուրոկրատիայի հետ էլ համաձայն եմ, դա ցավալի է, շատ վատ է, որ մենք բյուրոկրատիայից առիթ ունենք այսօր խոսելու, որովհետև իբր թե 18 թվին ԿՊՄ որեկավ իշխանության այդ բյուրոկրատիան եւս պետքա վերանար, ու շատ ցավալի է, որ պետություն ասելով պետության անվան տակ հանդես եկող մարդկանց մասին խոսելուց մենք մեզ թույլ ենք տալիս նման մակարդակի հարցերում իրենց քննադատել։ Ես դրա համար ուրիշ բան չունեմ ասելու, սա ոչ այլ ինչ է, քան դավաճանություն կամ գոնե հիմարություն, որտեղ նման բան չի կարելի անել։ Նման բանը պետքա զարգացնել, պետքա ֆինանսավորել, պետքա այնպես անել, որպեսզի մասնագետները վերապատրաստեն սպաներին, ինչու ոչ, որտեղ մենք գիտենք, որ մեղմ ասած այդքան է լավ վիճակում չի գտնվում պաշտպանական կրթական համակարգը, չթերա գնահատելու ոչ մեկի վաստակը, եթե լավ լիներ ամեն ինչ մեր մոտ, մենք էստեղից սպա չենք ուղարկի Հունաստան վերապատրաստելու կամ Ռուսաստան։ Ամեն ջան, լավ է լինելու Հունաստանն էլ ժամանակին իր սպային ուղարկելա Ֆրանսիա վերապատրաստելու համար։ Ես ամեն դեպքում էլի ու էլի շնորհակալություն եմ հայտնում, բայց անչափ, ես էլ եմ անչափ շնորհակալ, բարեկամ։ Ես վստահ եմ շատ շատերը կողմ կլինեն, որպեսզի այն մարդիկ, ովքեր որ տեղյակ չեն, օրինակ ես էլ միգուցե 18 թվականին տեղյակ չլինեի, թե Նիկոլ Փաշինյանը ով է, բայց դրանից 1 տարի ու կես առաջ տարիքայինից ելնելով զուտ YouTube-ում տեսել եմ տեսա օլովակներ, փորփրել եմ, հետաքրքրել է եւ այլն, խնդրում եմ այն ինչ որ անում եք նաեւ այդ ոլորտում, որպեսզի հասարակությունը հասկանա, թե ով ով է, որ էլ հնարավոր չլինի հասարակությանը խաբել։ Մենք պիտի այնպեսի թե կրթականով թե բարոյականով այնպեսի ցենզ ձևավորենք, որ անառակության հավասար բան լինի կաշարք վերցնելը։ Շատ բարի։ Օրինակ, Արմեն ջան, անչափ շնորհակալ եմ, մենք ԿԱՀԳ-ին արդեն մոտավորապես 1.5 ժամ եթերում ենք, հնարավորություն տանք միուս մեր հայրենակիցներին եւս միանալ եթերին, անչափ շնորհակալ եմ ես հնարավորության համար, ձեր կարծիքը բարձրաձայնելու մեզ այդ կիսելու մասով, չնայած ամեն ինչին պնդում եմ, որ պետությունը դեռևս ահագին բան ունի սովորելու, մենք մեր պետությունից, դեռևս շատ երիտասարդ պետությունից, որը առնվազն 3 տասնամյակի ընթացքում իր անկախության առնվազն 3 անգամ ծեծվել է, ավելի շուտ ծեծել է, հետո նաև ծեծվել է, այսինքն բարդ շրջան է անցել, միշտ պահանջում ենք ավելին, քան մեր պետությունը դեռևս մեզ կարող է տալ։ Մենք դեռ քաղաքական ձևորված դաշտել չունենք, բարեկամներ, ուր մնաց կարծենք, թե ամեն բան կարող է 5 րոպեում լուծվել, կամ կրթությունը միանգամից կարող է դառնալ այնպիսին, ինչպիսին մենք ցանկանում ենք, որ այդ կրթությունը լինի, բանը կդառնա այնպիսին, ինչպիսին մենք կցանկանայինք, որ ամենասկզբում լինի։ Մի հայտնի խոսք կամ Մոսկվայի սրազ ուսրոյելոս, Հայաստանի Հանրապետությունն էլ ամբողջությամբ եւ միանգամից չի կարող դառնալ իր անկախ շրջանում, անկախության շրջանում գերտերություն կամ տարածաշրջանային տերություն։ Սա պիտի հաշվի առնենք, այդ տերությունը եւ գերտերությունը Հայաստանը դարձնելու ենք մենք մեր ձեռքերով, եւ որոնե մեկը դա մեր փոխարեն չի անելու, եւ մեր բանակն էլ որոնե մեկը մեր փոխարեն ավելի լավը չի դարձնելու, եւ ես պնդում եմ, որ սա այսպես է, որովհետեւ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի հողի համար զոհվել են բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, երիտասարդ 18-20-ամյա տղաները, Հայաստանի Հանրապետության ազգային բանակի սպաները, եւ նրանք են պահպանել այն, ինչ որ այսօր կա։ Առանց նրանց էս էլ կարող էր չլիներ։ Հետևաբար հենց մենք ենք պահել այն բանակը, որը կռվել է, եւ պահել ենք այն, ինչքանը որ մենք ունենք։ Եվ խոնարհում ես հերոսացին ծնողների առաջ, որոնք այդ դաստիարակություն են տվել այդ տղերքին, անզնունած պայքարել իրենց պետության ու պետականության համար։ Սա մեզ դաս պիտի լինի, որ հետագայում մենք ավելի
փորձենք ավելի լավը դարձնել այս բանը։ Հիմա Փարքասո հայկական իշխանությունները լավն են, վատն են, արդեն էական նշանակություն չունի։ Մարդիկ ընտրել են, իրենք են, ես ուղիղ ոչինչ չեմ կարող անել։ Բայց փաստում է փաստ, որ գոնե թե Ֆրանսիայի հետ ռազմատեխնիկական համագործակցության հարցը այս պահին լուծված է բարեկամներ։ Ինչի համար ես անչափ ուրախ եմ եւ հուսամ, որ ռազմակրթական ոլորտում համագործակցությունը Ֆրանսիայի հետ կխորանա եւ կխորանա, որովհետեւ քանի դեռ դու չունես կրթություն, քո ռազմատեխնիկական կարողությունները ու ունակությունները ոչինչ են։ Ես ուրախ կլինեմ, որ մեր բոլոր սպաները հիմա ակադեմիայում սովորող, վաղն էլ թռչեն Փարիզ, մշակույթը կփոփոխվի առաջին հերթին մարդկանց։ Լեզու կսովորեն, ինչը մարդու մեջ ահագին բան է փոխում։ Կտեսնեն այն բարեկեցությունը, որի մեջ ապրում են եվրոպացիները։ Իրենք էլ կցանկանան այդպիսի բարեկեցության մեջ ապրել։ Լե չեմ ասում կրթությունը, որ իրենց ուրեմն կառնեն այդ կրթությունը եվրոպական ու գան Հայաստան, արդեն Հայաստանի բանակում այդ կրթական գիտական ցենզներ դնելու։ Իհարկե ես ուրախ կլինեմ եւ իհարկե վստահ եմ, որ մեր սպան պիտի առաջադեմ երկրի բանակի մոդելով ծառայի, ոչ թե Ռուսաստանի դաշտության, որտեղ կոնյակով կարողանում է իր գեներալ դառնալ, հայտնությունը ստանալ, նշանակել։ Բարեկամներ, ես ամենավերջում կարաչարկում եմ մի անգամից մի քանի հոգու միանալ եւ քննարկել հենց հայրենադարձության թեման, որտեղ ամենասկզբում սա էր առաջարկված։ Ահագին մարդիկ կային, որ սպասում են, ես առաջարկում եմ նկար ունեցող, հստական ունեցող մեր հայրենակիցներին միանալ, միանալ Արայիկին, միանալ Ալբերտին, որովհետեւ ական ժամանակ սպասում է, ցավալիորեն բոլորին միաժամանակ հնարավորություն տալ խոսելու չեմ կարող։ Հայրենիք հայ, օկտատիրոջը տալիս եմ հնարավորություն խոսելու Աշոտին Խաչատրյան։ Բարեկամներ, մենք կարող ենք որոշակի դիսկուրս ծավալել, որպեսզի կարողանանք փակել այսօրվա եթերը, ամփոփել որոշակիորեն, բոլորին հնարավորություն տրված է միանալու։ Արայիկը այս պահին կարծես միացել է, բայց բարձրախոսը դեռևս չի միացրել։ Մյուսներին փորձ կատարեցի միացնել, բայց կարծես չմիացան։ Փորձեմ միացնել մեր մյուսներին։ Ահա, ողջույն Արայիկ ջան։ Եթե դեմ չեք ձեզ այդ միասին, օրինակ Արենն էլ միանա։ Ես շատ շնորհակալ եմ, որ դեմ չեք։ Աշոտը կարծես արդեն միացել է, Ալբերտը հետ վերադարձավ։ Ալբերտ ջան, հետ վերադարձակ, ես ձեզ հնարավորությունը տալիս եմ։ Եկեք ընդհանուր դիսկուրս ծավալենք, արդյոք հայրենադարձության համար պետությունը շատ անելիք ունի, թե մարդիկ իրենց մեջ հարցեր ունեն։ Ողջույն, մենք մի քանի հոգով ենք հիմա միացած։ Կարող ենք ուրեմն տեսա ձայնագրության միջոցները, տեսախցիկները չմիացնենք, կարող ենք նաև միացնել ինչպես կցանկանաք։ Բայց շեշտը դնենք հիմա հայրենադարձության վրա, փորձենք ամփոփել թեման։ Պետությունը ավելի շատ անելիք ունի հայրենադարձության հարցում, թե մարդիկ, ովքեր հեռացել են եւ ցանկանում են հետ վերադառնալ կամ չեն ցանկանում հետ վերադառնալ։ Ինչպիսին է ձեր կարծիքը, պարոնեք։ Մենք կարող ենք դիսկուսիա ծավալել։ Եվ պետությունը եւ անհատները։ Ինչու, ինչպես, օրինակ պետությունը ինչ պիտի անի։ Չենք էլ պիտի կառուցի սովետական միության պես, պիտի աշխատատեղեր բացի, ինչ պիտի անի։ Չէ, առաջի հերթին պետքա դեմոգրաֆիան բարձրացնենք մեր, դեմոգրաֆիայի խնդիր շատ ունենք մենք։ Դա դաժե եթե հնարավոր է ուրիշ երկրի բնակիչների քաղաքացիություն հնարավորություն տալ հայկական քաղաքացիություն ստանալու։ Դրա հետ միասին, եթե իրանք ստանում են Հայաստանի քաղաքացիություն, իրանք ստանում են եւ պարտականություն եւ իրավունքներ։ Պարտականության մեջ մտնում է զինված ուժերի մեջ ծառայելու հնարավորությունը, իսկ պաշտպանվածության համար օրենքներին, Հայաստանի օրենքների համապատասխան։ Այդ դեմոգրաֆիայի հարցի մոմենտով, իսկ վերադարձի հարցի պահով, այսինքն հայրենադարձության խնդրի պահով, ես առաջարկում եմ ես ձեզ, մենք կարանք բոլոր հայերով, աշխարհի բոլոր հայերով ստեղծենք համահայկական հիմնադրամի պես մի բան։ Հենց նրանց համար, ովքեր հայրենադարձի, նո, վերադարձի միտք ունեն Հայաստան, մի ժամ առաջ ես լսեցի, որ կա մի միլիոն հայ մոտավորապես Ռուսաստանի դաշնում, այլ ճիշտ Մոսկվայի շրջանակներում, որոնք որ շատ վատ իրավիճակում են գտնվում, նո, շատ վատ, չեմ ասի շատ վատ, բայց կան այդ, բայց մարդիկ, որոնք անելիք չունեն խոշոր հաշվով այնտեղ, կարելի ասել ոչ թե անելիք չունեն, կարող է եւ անելիք ունեն, բայց ցանկություն ունեն վերադառնան հայրենի։ Օրինակ իմ առաջարկը, ես չեմ խոսա պրոստը, տակ ես առաջարկներ ունեմ։ Առաջարկ առաջ
ուրեմն ստեղծում ենք համահայկական հիմնադրամ հենց իմինը, ուրեմն հայրենադարձների համար, ստեղծում ենք մոդուլային դոմիկներ կամ տներ, շատ էժան են, շատ էժան սարքվող փետից տներ են Հայաստանի տարբեր մարզերում, դա կարող է լինի Լոռու մարզ, դա կարող է լինի Շիրակի մարզ, այն ժեշտի դոմիկները թափում ենք կոպիտ ասած ու ստեղծում ենք շատ էժան հարմարավետ կոմֆորտնի դոմիկներ են, որը որ Պադմասկովնի դաչնի ուչաստիկները, եթե տեսնեք, մեծամասնություն դաժե հարուստները դրանցով են իաստները սարկում, շատ էժան են, հարմարավետ ու ընթացքում մարդկանց հնարավորություն տա որտեղ ենք բնակեցնում իրանց, Արեն ջան։ Պարոն այք, դուք միացած եք, Արայիկը միացած է, Աշոտը Խաչատրյան միացած է, Ալբերտը միացած է, Գուրգենը միացած է, դուք կարող եք միանալ զրույցին։ Ո՞րն է այդ մարդկանց բնակեցնում։ Հնարավորությունը մեր երկրի շատ մեծ է, դեմոգրաֆիկիսկի եթե ասենք, տարբեր քաղաքներում Հայաստանի։ Պարտադիր չի մի տեղ եղնի։ Դե ես կկրկնում եմ, Կիրովականում, Լոռու մարզում, չգիտեմ, Ալավերդիում, չեմ իմանում, Շիրակի մարզում, Լեննականում, այնտեղ Երևանի ծայրամասերում, չեմ իմանում, Արարատի, մեր երկիրը շատ տարածքներ ունի, ժողովուրդ ջան, որ շատ տարածքներ կան, որ դատարկ են։ Շատերը հողագործում են Երևանում ապրել, ինչ կարիք ունի։ Լավ, ինքը Մոսկվայից վերադառնում է հայրենադարձ։ Եկեք ես ինքի օպոնենտություն անեմ որպես լրագրող։ Օպոնենտություն եմ անում։ Ես Մոսկվայից ուզում եմ հայրենադարձվել, այո, իրապես նպատակս հայրենադարձվելն է։ Եվ ցանկություն ունեմ բնակվել Երևանում, մի մեգապոլիսից գալիս եմ, ես չեմ ուզում գնալ Շիրակի մարզում ապրել, Սյունիքի մարզում ապրել, կամ Բայոց ապրել։ Եկնելես, եղբայր, այդպես չի եղնի, եթե դու ուզում ես վերադառնալ, դու պետք է պատրաստ լինես, չէ, ոչ, չէ, այդ ձև չէ։ Դու պետք է պատրաստ լինես, որ ես ուզում եմ, որ ես պարզապես օպոնենտություն եմ անում, ընդդիմանում եմ։ Հասկանալի է, պրոստը լյուբոյ վերադարձող այն մարդով, որ ցանկություն ունի վերադառնա, ինքը պետք է պատրաստ լինի Հայաստանի, եթե տուն չունի ինքը, Հայաստանի լյուբոյ տարածքում իրան ընդունող կողմի, ուրեմն ներկայացված ոնց ասեմ ձեզ, տարածքում պարզապես անջատում եմ տեսախցիկը, եթե դեմ չեք բարեկամներ, հիմա կվերադառնամ, բայց Արենին լսում եմ իհարկե, խնդրեմ Արեն ջան, շարունակեք։ Այսինքն սա է, եթե դու մեկին հրավիրում ես կոպիտ ասած, դու նրան տալիս ես տարածք, նա պրինտեզիա պետքա չունենա, թե դու խի ես ինձ այստեղ տալիս, դու օրինակ եմ ասում, հյուր եկեք հոտուն, դու կողքի սենյակում կրավատ ես իրան տալիս, ինքը ասում է, ինչու ես ինձ այստեղ կրավատ տալիս, ինձ դու քո են ամենալավ տեղը, տենց ոնց կարա եղնի, հասկանում եք ինչ եմ ասում։ Ողջունում եմ բոլորին, կոնկրետ ես եմ օրինակը, ես Մոսկվայից եմ, ներկայացնում եմ Շիրակի մարզը, ուզում եմ հայրենադարձվել, ի՞նչ առաջարկ ունեք ինձ համար, ոչինչ չունեմ Հայաստանում։ Ժողովուրդ, բարի երեկո, Դավիթ ջան, լսում եք։ Այո, ես ձեզ լսում եմ, պարզապես գնացի Իրեն ջան, ես ուզում եմ կոնկրետ ֆակտերով խոսեմ, 6 ամիս առաջ ես էլ եմ փորձել Հայաստան վերադառնալ։ Ես ունեմ բիզնես, ապրում եմ Մոսկվայում, հայրենիքից դուրս եմ եկել 2008 թվականից, պատճառներ չեմ ուզում ասեմ ինչի համար, եթե լավ լիներ չէին գա։ Լավ, ուզում եմ վերադառնամ, փորձել եմ բոլոր բանկերից վարկ վերցնել իմ բիզնեսը տեղափոխելու համար, ինչ ասում մեր ցանկացած բանկ, ասում է դու ունես վարկային պատմություն, որպեսզի ես ունենամ վարկային պատմություն, մինիմում մի տարի պետք է ապրեմ Հայաստանում, ապրելու համար պետք է վարձակալեմ տուն, որը այսօր վադրությամբ շատ թանկ արժի 80-ից 90,000 մոտավոր, պետք է վարձակալեմ տարածք, որտեղ պետք է աշխատեմ, ես տեղափոխեմ իմ բիզնեսը, տեղափոխելու համար առանցին գումար է պետք, ամեն ինչ կախված է այս ժամանակից եւ գումարից, բայց եթե մեր Հայաստանի Հանրապետությունում չեն վարկավորում, ասենք իմ նման մասնագետի, ես հնարավորություն չեմ ունենում տեղափոխվելու։ Ինչ կարծես, բայց դու Ռուսաստանի Հանրապետության քաղաքացի ես, եւ եթե չեմ, եթե Ռուսաստանի ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, երբեք չեմ ունեցել ռուսական պասպորտ, չեմ էլ ուզում ունենալ։ Որտե՞ղ է խնդիրը, որ դες վարկ չեն տալիս։ Ասում են վարկային պատմություն չունեք։ Ես վարկային պատմություն չունեմ, բայց ինձ ամեն օր զանգարում են բանկերից, ասում են մենք դες վարկ կարող ենք տալ։ Լավ, Դավիթ ջան, ուրիշ ձև ասեմ, եթե ենթադրենք ինչ որ մի բանկ էլ տա նախնական, տալու է ասենք 300,000 դրամ, դա շատ քիչ է նման խնդիրները լուծելու համար, այս տեղափոխելու բիզնեսը Հայաստան, այնտեղ վարձակալելու, այնտեղ սկսելու, գումարած դրան ժամանակ է պետք, որպեսզի այնտեղ առաջ գնա մարդկանց գործը, ճիշտ է,
Լուծումը մի հատ լուծում կա, ես այդ համահայկական հիմնադրամը, որ ասում եմ, այդ համահայկական հիմնադրամը կարա ֆինանսավորի սկզբանե սկսողներին կամ ովքեր որ բիզնես ունեն, այն հիմունքներով, որ մարդիկ ինչ-որ ժամանակ, խոսքի օրինակ 6 ամիս կամ մի տարի, առանց պրոցենտի վերցնում են այդ հիմնադրամից, բայց հետո վերադարձնում են այդ մի տարի հետո այդ վերցրած գումարը, առանց պրոցենտի, այսինքն 0%։ Դրա հետ միասին, ինչի՞ մար ասեցի մոդուլային դոմիկներ, եթե մոդուլային դոմիկներ ունեն, այն մարդիկ, ովքեր որ տները վաճառել են 30 տարի առաջ ու հեռացել են Հայաստանից, նրանք վերադարում են այդ մոդուլային դոմիկները, սկզնական ժամանակի համար այդ հիմնադրամը իրենց տալիս է մի ամսակա, երկու ամսա յոլա գնալու, ապրելու հնարավորություն, որ միջև իրանք ադապտանան կամ գործ ճարեն կամ գործ հիմնադրեն, դա արդեն առաջի քայլը կեղնի, դա մեծ, շատ մեծ օգուտ կլինի, ժողովուրդ ջան։ Եթե դուք ֆինանսապես, ասենք, մտածեք, ինչի մասին է խոսքը, այսի պետությունը վերցնի իր վրա լրիվ ֆինանսները չի կարա, այսի պետք է համահայկական հիմնադրամ, այսինքն մեր պես մարդիկ, ովքեր որ ուզում են վերադառնալ, այդ ձև մարդիկ էլ կարան այստեղից, օրինակ, ֆինանսավորեն, օրինակ, ես կայացել եմ, խոսքի օրինակ, ես շատ երկար տարիներ աստեղ եմ, ես ունեմ, ասենք, հնարավորություն, ես ստեղծել եմ, ասենք, օտար երկրում բնակարան եւ մնացած բաներ, չէ՞, բայց շատերը չեն ստեղծ, շատերը եկել են ու լրվել են, շատերը վարձակալական հիմունքներում միջև հիմա մնում են։ Դա խոսում է նրա մասին, որ իրանք դաժե օտար երկրում են վարձ վճարում, իրանք թող գան իրանք երկրում վարձ վճարեն, բայց դրա հետ միասին էլ եմ կրկնում, կա առաջնային խոց օգնություն, այսինքն այդ հիմնադրամը կարա իրանք առաջնային տալ չոք, ոնց են ասում հայերեն, այսինքն բրդի առաջ իրանք, էլի որ մարդիկ կարենան սկզբնականում գոնե հերիական սկզբունքի մասին է խոսում, որը գործում է արտերկրում հրյաների համար, ապրեք, այսինքն մենք դա կարող ենք, նույն սկզբունքը մենք ձևավորենք Հայաստանում, այո, ինչու ոչ, իսկ եթե խոսքի օրինակ մենք դեմոգրաֆական խնդիր ունենք, մենք թե չենք օրինակ հնդիկներին հնարավորություն տալի, խելացի հնդիկներին, ովքեր որ սովորում են, հնարավորություն տալի իրաց ստանան հայկական գրաժնաստվա պասպորտ, բայց իրանք ստանում են հայկական, իրանք ստանում են սենսմենը, եւ կապական իրավունք, ավելի լավ, դրա հետ միասին իրանք ստանում են եւ իրավունք ծառայել հայկական բանակում, չհաշված որ հնդկական զենքերը մեր երկրին արդեն կարծում են ոչ թե իրավունք ծառայել հայկական բանակում, այլ իրեն զավակները, լավագույն դեպքում եւ զավակները եւ իրենք, եւ զավակները եւ իրենք, որովհետեւ կրկնում եմ, երբ որ դու ստանում ես քաղաքացիություն, դու դրա հետ միասին ստանում ես եւ իրավունք և պարտականություն։ Իսկ դուք գիտեք, որ հնդիկները, ասենք, քաղաքապետարանում ու մնացած տեղերում 2000 դրամով աշխատում են, ու երիտասարդները Հայաստանում 100% այդ գնով չեն հետա ոչ մի տեղ աշխատելու, դրա համար 90%-ը այսօր Հայաստանում երիտասարդության 90%-ը անաշխատունակ է, ինչի համար, քանի որ Հնդկաստանից եկած երիտասարդը պատրաստ է ամեն օր 2000 դրամով նույնիսկ մոլերում մաքրություն անի, տղա երիտասարդ հնդիկը։ Ալբերտ ջան, այդ ինչի մասին է խոսում, այդ նրա մասին, որ Հնդկաստանում կենսամակարդակը այնքան ցածր է, այո 2000 դրամով պատրաստ են գալ այստեղ հավաքարություն, բամբորություն, միջդեռ դու երկում կենսամակարդակը այնքան է բարձրացել, որ քո երիտասարդը ասում է առնվազն 15-20000 դրամով են պատրաստ, իհարկե ամենակիչը միջինում 250,000-ից բարձր աշխատավարձով աշխատանք, դա կլինի բանվորություն, դա կլինի առաքիչի օգնական, չգիտեմ, ու բացի բանվորության շրջանակներում մեր հնդիկ բարեկամները Հայաստանում արդեն բիզնեսներ են հիմնում, ես իհարկե ճանաչում, որոնք արդեն 5-6 հատ ավտոլվացման կետ ունեն, ապրեսին հարստացել են Հայաստանում, բայց այդ նույն երիտասարդ օրինակ իմ շրջապատի ձևս, որ 5 տարի առաջ ասում էր դե գործ չկա, ոնց գործ չկա, այտենց էլ գործ չկա, իսկ հնդիկը արդեն 2 տարվա ընթացքում 5-ը ավտոլվացման, այդ չի դեպի, ու այսօր քաղաքացիություն ստանալու հերթերը ահավոր շատ են, եթե նայում ենք սենց ոստիկանության անձնագրային բաժինների դեմը կանգնած 20-ից 30 հոգի միայն հնդիկ պատրաստ է այսօր անձնագիր ստանալու Հայաստանում, մեկ էլ հայրենադարձության այդ ետ գալու այդ պրոցեսը, որ կա, որ ասում են գալիս են ռայոններում կամ չգիտեմ մնացած տեղերում չեն ուզում ապրեն, ինչի համար չեն ուզում ապրեն, 90%-ը, որովհետև գիտի նման տեղերում չկա աշխատանք, դրա համար ձգտում են Երևանում ապրելու, մասին եկեք չքննարկենք, երկայք դա, որ ես հենց հիմա կարող եմ տեղադրել Telegram ալիքում, պարզապես էստեղ չասեմ, որ հավելյալ գովաշ չդառնա եւ այլն, որոնք պարզապես աշխատանքի
Ընդունում եմ հարազատ, չեմ ասում չկա։ Ասում եմ չկա աշխատանք, չկա աշխատանք, բայց խոսքի ես դեն հենց անձամբ ես գնում եմ բանվորություն եմ անում, ձեռի հետ էլ ֆուր եմ դատարկում 10,000, 15,000, ինչ պատահի տալիս եմ։ Ես գուցավն էլ տանեմ եղբայր, այսօր աշխատանքը ամեն տեսակ աշխատանք այսօր հարգի է։ Այն տղեն, ով աշխատում ընտանիքը, դա արդեն լավ տղա է, այսպես ասեմ, կարամ միատրեմ արդ։ Բարեկամներ, հա, բայց դիսկուրսը տանենք են ուղղությամբ, որ չհարգված մատներից վրա հաշված աշխատանքներ կան աշխարհում։ Հա, իհարկե։ Խոշոր հաշվով ընտանիք պահող մարդը 10 տեղ էլ աշխատի, ինքը հարգված է, որովհետև անում է, չանողն է չհարգելի։ Չանողն է չհարգելի բարեկամներ։ Լավ, Դավիթ ջան, մի հատ հարց տամ էլի։ Ենթադրենք, օրինակ ես ուզում եմ զբաղվեմ այն գործով, որը որ զբաղվում եմ ստեղ Մոսկվայում։ Եվ բացան այն աշխատատեղ է։ Շատ լավ, զբաղվեք։ Իմ նման մասնագետներ մեր հայերի մեջ շատ կան, իմենը կաշվի հետ կապված գործերում։ Շատ լավ։ Ո՞վ է խոսում։ Մեքենաների սրահի կաշեպատում, կոշկի արտադրություն, տարբեր իրեր եւ այլն եւ այլն եւ այլն։ Շատ լավ մասնագետներ ունեմ։ Բիզնես բանկերը կան, ինչքան գիտեմ։ Ես փորձեցի ոչ մի բանկից, ոչ մի բան չստացվեց 6 ամիս առաջ։ Բիզնես մարքեթինգ դարնամուլ։ Բիզնես վարկեք փորձեցրեք։ Ամեն տիպի։ Ու մերձվել է։ Իմ առաջարկը բանկերի հետ չկախված առաջարկը, դա ավելի կարևոր է։ Բանկը պրոցենտով է տալիս, իսկ բիզնեսմենին պրոցենտը վիգդնի չի։ Շատ ճիշտ է ասում Աշոտ։ Օրինակ ես եմ, մենք ենք այստեղ Ռուսաստանում մեր բիզնեսներն ենք ունեցել, հիմա անհատ ձեռներից ենք։ Ես առաջարկում եմ այս ձև վարիանտ, որ ունենանք հայկական հիմնադրամ, հենց իմին հայրենադարձների համար։ Ո՞վ այդ գումարը ներդնելու։ Պետությանը ներկայացնել է ծրագիրը, պետությունը թող լավ մշակի, մեզ այս խելացի մարդիկ ոնց ուզմալ կգտնվեն ընդ է։ Ու այդ պետության մշակած ծրագրի հիման վրա, ոնց որ մենք բանակին էինք ուղարկում, ես էլ եմ շատ ուղարկել, այդպես մենք այստեղից, մենք ինքներս հենց հայրենադարձները, ովքեր որ վերադառնալու են, այդ հիմնադրամը ֆինանսավորեն։ Միջև վերադառնալը Հայաստան, մենք կարանք շատ մեծ ֆինանսներով վեր ֆինանսավորեն։ Շատ լավ կլինի, եթե նման տարբերակ կա։ Հասկանում եք, ասենք արիթմետիկա չի։ Օրինակ, բարեկամներ, ով ում պիտի ֆինանս, հայրենադարձը հայրենադարձին ֆինանսավորել չի կարող։ Որտեվ եթե ունենա գումար, ինքի բիզնեսը գա, այստեղ կներդնի ավտոմատ հայրենադարձ։ Չէ, հիմա նայեք, օրինակ, Ռավիթ ջան, պիրամիդայի համակարգն ամեն տեղ է աշխատում, պիրամիդային համակարգ է, սաղ երկիրը։ Հիմա նայեք, ինչ եմ ասում ես։ Ես հասարակ օրինակ եմ վերում։ Անպայման չի հայրենադարձը հայրենադարձին օգնի։ Դա պրոստը կերնի համահայկական հիմնադրամ, ով որ կուզենա կօգնի։ Կարող արտասահմանցին ուզենա, մի հատ անծանոթ եսիմ ինչու մեկը։ Իսկ ինչ ծրագիր եք տալու օգնելու համար։ Ծրագիր ես առաջարկեցի։ Արդյունաբերական, հա, պայմանական, չէ, խոսքը դրա մասին չի։ Ես պայմանական Դավիթ Գրիգորյանը, ստա աստված ունենամ 16 նիշանոց բանկային հաշիվ, ու ասեմ, լավ, կա հիմնադրամ։ Ես այդ հիմնադրամին գումար եմ տալիս։ Բայց հարց է առաջանալու, պայմանական փոխանցում եմ 1 միլիարդ դոլար գումար այդ հայրենադարձման հիմնադրամին։ Այդ գումարը ինչի վրա է ծախսվելու, մոդուլային տներ սարքելու, ես դրան համաձայն։ Մի հատ կարելի է, չէ՞, օրինակ նայեք, դուք ասում եք այդ գումարը կա, այդ գումարը հաշվենք, այդ գումարը կա արդեն։ Գցենք այդ գումարը ինքը աճումը կամ ինքը պակասումը այն դեպքում, երբ որ բիզնեսմենները գալիս են, դրսից բիզնեսմենները գալիս են ու ուզում են Հայաստանում ինչ-որ բան անել։ Բիզնեսմենին տրվում է հնարավորություն այդ հիմնադրամից օգտվել առանց պրոցենտի։ Բայց պրոցենտն է քիչ։ Անկամ եթե պրոցենտով արեն ջան, ցանկացած բիզնեսմեն էլ, եթե փորձելա վարկ վերցնի, ինքը արդեն պատրաստ է եղել, չէ՞, այդ պրոցենտների։ Աշոտ ջան, ես քեզ լրիվ հասկանում եմ, մենք գիտենք ինչի մասին ենք խոսում, ես ու դու։ Մենք գիտենք ինչ անշանակում կրեդիտ, պրոստը խնդիրը սրա մեջ է, որ երբ որ դու ասում ես 5% կրեդիտ, մի տարի հետո եթե վերադառնա
հարցնես այդ կրեդիտը, то есть այսինքն պետությունը քեզ տալիս հնարավորություն այդ հիմնադրամը, մի տարի դու օգտագործես այդ գումարը, բայց հետո վերցնելու հիմունքով, վերադարձնելու հիմունքով ավելի ճիշտ, ոչ թե պրոցենտ վերա։ Պետական բանկա դառնում, ճիշտ եմ հասկանում։ Կարելի է այդպես մի բան ասել, բայց դա կոնտրոլիրը ծանվում, ոնց ասեմ քեզ, ապրեզիլոնի շերտ, ոնց ասեմ քեզ, սովորական բանկ չի էլի, այդ հիմնադրամը նրանց համար, ովքեր որ ուզում են վերադառնալ։ Բարեկամներ, ես առաջարկում եմ հետևյալ կերպ անել։ Մենք այս հայրենադարձության հիմնադրամի մասով մի առանձին եթեր կազմակերպենք, որտեղ գաղափարը ինքը իրականում անչափ հետաքրքիր է, բայց մեթոդաբանությունն է պետք հասկանալ։ Եվ քանի որ հիմա հայրենադարձության կոնկրետ մոդելներ են մշակվում Հայաստանում, այդ թվում նաև իմ գործընկերների շրջանակում, ես փորձեմ մի օր կազմակերպել հաղորդում այս շրջանակներում, եթե թեման շատ է հետաքրքրում, մասնավորապես թե ինչպես, ինչ բիզնես մոդելների շրջանակներում կարելի է հայերի հետ վերադարձը ֆինանսավորել Հայաստանի Հանրապետությունում, մենք հետ ես թեման քննարկենք։ Բայց քանի որ Դավիթ ջան գալիս է, ասեմ, ես չափոս, այլ հա բարեկամ, մենք արդեն գրեթե 2 ժամ է եթերում ենք ու ինձ սահմանապակում են երկու սոցիալական ցանցերն էլ, ասում են այլևս լիմիտ ունեմ, չեմ կարող շարունակել։ Ուրեմն մեկ բան էլ ասեմ ու վերջացնում եմ։ Մեկ բան էլ ասեմ ու վերջացնում եմ։ Նայեք, հիմնադրամի հարցը, դա շատ կարևոր հարց է, պրոստը ինչի՞ մարեմ ասում։ Բիզնեսմեններին պլիվրիկ, որպիսի որ վերադառնան, իրանց պետքա պրիվիլեգացիա լինի տեղ, այսինքն դուք պետքա իրանց կարենաք հմայեք, որ մարդիկ թողնեն իրենց բիզնեսները վերադառնան հայրենիք։ Հասկանալի է, վատ ապրողները իրենք իրենց մոդուլային դոմիկներով կամ ինչ-որ ամսավճարներով կարելի է վերադարձնել, բայց բիզնեսմեններին պետքա հետաքրքրություն ունենին։ Հասկանում եք, բիզնեսմենի մտածելակերպը մի քիչ ուրիշ է։ Հենց այդա, որ վերջի շրջանում չեն գալիս հարազատ, ամենաբավականին։ Եթե դու տրամադրես բիզնեսմենին, եթե դու տրամադրես հնարավորություն 10 իրան շանս առանց պրոցենտի իր երկրում ինքը կարենա բիզնես շարունակի, ինքը վազելով կգա, որովհետև ուրիշ երկրում ինքը մեծ պրոցենտներ ա ունի։ Արեն ջան, մի բան էլ ես ասեմ, էլի։ Ստեղինները օրինակ մեր բանկերի դիտվոր մեկը, անգամ պրոցենտով տրամադրել այդ վարկը, որ ես իմ հաշվարկների մեջ տեղավորվեի, ես կտեղափոխվեի։ Ախտերները արդեն չեն մտածում, էլ երկրում ինչ որ նման բան ստեղծելու կամ նման լավ բան անելու համար, այստեղի նույնիսկ բիզնեսմենները դրա մասին չեն մտածում, միայն սեփական շահի մասին են մտածում, ուր մնաց դրսում հարստացած բիզնեսմենը գա Հայաստանում ինչ որ ներդրում անի, ես չեմ բարեկամ, ամփոփելով, եկեք մենք այս թեման իրապես թողնենք մեկ այլ եթերի համար, ես հասկացա, որ ֆինանսական, տնտեսական եւ կեցության կոմպոնենտը, բիզնեսի կոմպոնենտը անչափ կարևոր է հայրենադարձության հարցում, ես դες խոստանում եմ, որ այն մարդիկ, ովքեր հիմա զբաղվում են տարաբնույթ ծրագրերով, ես հրավիրում եմ եթեր, փորձեմ կատարելու նաև ամենահետաքրքիր վաստենին միացնել եթերին, որպեսզի իրենց ուզող հարցերը տան, ես ինչու էստեղ շատ չեմ կարողանում խորանալ, որտեվ ինձ համար եւս շատ հարցեր կան։ Ինչու պետությունը դա պիտի հովանավորի, եւ եթե դու բիզնեսմեն ես, դու պիտի գտնես լավագույն տարբերակները քո բիզնեսը, չգիտեմ, անգամ անապատում կազմակերպելու համար, այ ես էսպես եմ պատկերացնում բիզնեսին, ինքս բիզնեսմեն չեմ, բայց այդպես եմ պատկերացնում, հա, տարբեր գերակայություն կարդալով։ Հետիապես ահագին հարցեր կան, որ ինձ համար եւս փակ են, անհասկանալի են։ Ես առաջարկում եմ մի գեղեցիկ օր համապատասխան մասնագետի հետ եթեր դուրս գանք հիմնադրամի հարցը քննարկել, ինչպես համահայկական, այնպես էլ հայրենադարձության, եւ այստեղ ես կրկին օպոնենտություն կանեմ, իսկ դուք կբանավիճեք ու ես հնարավորություն ունենամ մեկ հարցել բոլորին։ Պայմանավորվեց ցավալիորեն հիմա մեկ երկու տելեգրամ ավտոմատ է անջատելու, չեմ ցանկանա որ ավտոմատ անջատի։ Դուք եմ 2 րոպե տրամադրեք, ես այսօրվա թեմաներին ընդանուր արագ անդրադառնամ, անպայման կուզեմ կարծիքս հայտնել։ Հա Գուրգեն ջան, մենակ հակերջ եթե հնարավոր է։ Հա, ողջունում եմ բոլորին։ Նախ հայրենադարձության առումով հայրենադարձությունը կազմակերպելու համար իմ կարծիքով պետք է վերացնել այն պայմանները, որի պատճառով գնացել են չհաշված բեռնին, հետո քրտությանը հասնելով ես ցեզիս եմ, այստեղ խնդրեմը ենքան ոչ թե դասատուների կրթական իրաց գիտելիքների պրոֆեսիոնալիզմի մեջ է, իշքան համակարգի, այսինքն ինչ ծրագրով եք մեկ դասավանդվել։ Ես սովետականի տագել եմ, ընկե, ու մեր ես ինչ եմ դասիրակվել, սկզբից լսել եմ 6-րդ դասարան, որ օշնովի ենսահատորը ռուսի ոդմդավ, հետո փետրել եմ ազգայնական ինչ որ բան գտնելու, տեսել եմ, որ դաշնակներն են մեր ազգայնականը, մինչև 20 տարեկան եղել եմ իրաց համակիրը, հետո հասկացել եմ, որ ես ինչ կանեմ սխալվե, ու միշտ որ մենք դե չեմ գնա, քանի որ կարճ է ժամանակը, չեմ գնա շատ երկար խոսամ,
ու մենք միշտ որ կսենք մենք չունենք ազգային գաղապար, մեր ազգային գաղապարը պետք է լինի pedagogությունը, ոչ թե ինչ որ անհատ մարտիկ իշխանության եկած, մեր ազգային գաղապարը պետք է լինի pedagogությունը իր ինստիտուտներով կարճաբեմ։ Գուրգեն ջան, ձեզ եւս անչափ շնորհակալ եմ այս կարևոր ամփոփումով ձեր խոսքը ուրեմն փակելու համար։ Բարեկամներ, շատ կուզենայի եթերը անսպառ լինել, բոլորին հնարավորություն տայի խոսելու համար, բայց կարևոր հարցեր քննարկեցինք, ինձ համար եւս անչափ կարևոր գույքագրում տեղի ունեցավ հետագայում եթերների շրջանակներում եւս անդրադառնալու, ինչպես խոստացել եմ, եթերի ֆորմատը ուղիղ եթերի բաց, եթերի ֆորմատը լինելու է շարունակական, մենք պարբերաբար ենք կապ հաստատելու, դրա համար եմ անչափ կարևոր համարում, որպես երբ հայտարարությունը լինում է բաց եթերի, հստակ ձևակերպված հարցեր լինեն, որպես մենք ավելի առարկայական կարողանանք միմյանց հետ այդ հարցերը քննարկել, հա, հայերեն կլինի, ռուսերեն կլինի, բայց հստակ ձևակերպված հարց, ամենասկզում գրում եք հարց կամ թեմա, որ կցանկանաք քննարկվի, եւ ես դրա վրա հիմնվելով արդեն կազմակերպում եմ ավելի արդյունավետ զրույց, եւ բոլորս հնարավորություն ենք ունենում արդեն եւ մասնագիտական, ոչ մասնագիտական բարձրապես կարծիք հայտնելու մասով կապ հաստատել եւ զրուցել։ Բոլորի դանդաղ շնորհակալ եմ, որ ես եթերին միացաք, մենք գրեթե 2 ժամ է եթերում ենք, ահագին մարդիկ միացան եւ ահագին կարծիքներ լսեցինք անչափ կարևոր եւ Հայաստանից եւ արտերկրից։ Հաջորդ եթերի մասով տեղեկատվությունը կտեղադրեմ, շնորհակալ եմ բոլորիդ հետեւելու համար, ես Դավիթ եմ, Վաղնի Որդին, բոլորիդ խոնարհ ծառան եւ ինչն ամենակարևորն է, շարունակելու եմ ամենօրյա ռեժիմով աշխատել ձեզ անաչառ եւ անկողմնակալ բազմակողմանի տեղեկատվություն փոխանցելու մասով եւ ծառայեցնել իմ հարթակները, հարթակներ նաեւ ձեզ համար։ Շնորհակալ եմ բոլորիդ եւ բոլորիս խաղաղ եւ անհոգ գիշեր առհասարակ պետությունում հայրենիք։ Առայժմ